Լիքը բարևներ ձեզ, մի հատ Telegram-ում էլ միանանք։ Շատ բարևներ ձեզ, ողջույններ ձեզ, մերսի ձեզ շատ բարի և ջերմ խոսքերի համար։ Ես դեռևս անցած տարի այս ժամանակ այնպես հույս ունեի, որ ես այս տարի այս ժամանակ սենց նկարների մեջ թաղված եմ լինելու, որտեղ ես այնպես երազում եմ, որ մի քանի մետրանոց մեծ կտավների վրա նկարեմ, այնպես միտք ունեմ էլի, 2-2-ի վրա, 4-2-ի վրա, Ես գիտեմ ինչ եմ ուզում, բայց այդ պահանջումը, որ ես պրոստ այդպես մտնեմ այդ նկարի մեջ ու կորեմ, ու չի ստացվում, ու ես ուզում եմ խոսել մի քանի երևույթների մասին, գեոքաղաքականը գնա գալիս եմ էփվումը, այսինքն նախորդ լայվերս լրիվ ուժի մեջ են, հակամարտությունը շատ խորանում է, ես այսօր որոշեցի լայվանում, հատկապես երբ որ լսեցի, որ արևմուտքը ուղղակիորեն սպառնացել է, որ իրենք կարող են վերջնական լուծում տալ, հենց Կրեմլի վրա ինչ-որ տոլի, Կրեմլը ռմբակոծ են, տոլի ինչ-որ մի բան, որը գիտեք ինչ, ինքը պատերազմի հայտարարություն է, ու ուղեղի լվացումը արևմուտքում ուղղակի ծայրահեղ մեծ մասշտաբների է հասնում, ու ես զգում եմ, որ մենք ոնց-որ 1940 թվի նոր տարի, 1941 թվի նոր տարինը, այդպիսի զգացողությունն է իմ մոտ, որովհետև իրոք ոչ ոք չի կարող ասել, թե վաղը ինչ կարող է լինի, ընդեղ կա թուրքական գործոն, ընդեղ կա իրանի գործոն, ու ուղղակի տենց ուղեղս պրոստը բզում է, այդ բոլոր նորություները մի վայլին, այդ չի գիտեմ որ մի կետից սկսել, որ մի հատվածից սկսել, որ մի չի գիտեմ, ինչից դու կարող եք ձեր կբարձրացնել, հարցեր տալ, ես միկրոֆոնը Telegram-ում կմիացնեմ, ես ընթացքում ով ցանկանում է, կարող եք նույնիսկ եթե ես դեռ խոսում եմ, որտեղ ես գիտեմ, որ երբ որ ես այստեղ խոսում եմ, այդտեղ ավելի մի քիչ մի քանի վայրկյան ուշ է հասնում խոսքը, այնպես որ դու կարող եք հանգիստ ձեռք բարձրացնել, ու ես կմիացնեմ, ու նույնիսկ եթե ես խոսում եմ, հանգիստ ընդհատեք, ասեք բարևառնա ջան, ես ուզում եմ հիմա հարց տալ, ես ինչ որ ասում եմ, կընդհատեմ, դուք ինձ հարցը կտաք, ես մեծ սիրով կպատասխանեմ, կզրուցենք, եթե բնականաբար լինելու են ինձ կոպտողներ, ինձնի ցղիներ եւ այլն, ես ձեզ ուղարկելու եմ ինտենսիվ բժշկական խնամքի բաժանմունք ձեզ հեռացնելով, այնպես որ եկեք ուրեմն առաջ անցնենք, ամենաշատ վիճահարույց եւ այլն, բնականաբար Ռուբեն Վարդանյան էլեմենտն է, որովհետև մարդկանց թվում է, որ ես ինչ-որ տոլի քլնգում եմ, տոլի թիրախավորում եմ, տոլի չգիտեմ ինչ, այդ շատ երևանյան զամաշկեք է, այդ շատ երևանյան տուսովկեքի տեսանկյունից երկրի հայրենիքի փրկությանը դիտարկելու հետևանք է, ու մեղմ ասած ձեր գնահատականները, ձեր վերաբերմունքը քաղաքական պրոցեսների հանդեպ շատ գավառային է ստացվում արդյունքում, ու ես իմ կողմից կարող եմ շատ հստակ ասել, որ ես երբեք ոչ մի լայվ չեմ արել, որպեսի թիրախավորեմ ինչ-որ մեկին, այդ թիրախավորելը այդ ձեր երևանյան բզիկներն է, այդ եմ որ գալիս ասում եմ ֆանարիկը սխալ է, ու քանի որ
Atenți, duc fanarii care gădează în zahel, o petca șarna care camarul ne-a pasut cel vor fanarii care ieri când kit sunt gatmana naia, duc zer nersi șar care i-a mas kekov, gnum lor vom ecbamba sanki bisetka, hertov, irek cior soki vor erek jeptu mai ek, heta zer kek seh mă vom vomak, mis ketas hat se ikutum, asume guranam parakti ce ekele parakti. Yes, bolor! Abstaiațestvanerum, bolor paimanerum, egelem cam, e miști că mănânc verluța banda, im masnegituciune, it albericiun zezni șat, șateri, ies anumem el, ince vor im masnegituciune. Toi zici ce-mi tira havorel fanariki gaga pari erinac, ies dașa ce gidem, ova fanariki gaga pari erinac, ies ierpec anznavorvat, vocinci ce marel. Ես քլնկել եմ ԿՊ-ի տիրոջ մայրիկը ու շարունակելու եմ այտանել, որովհետև դա թուրքական խունտա է։ Դա այդ թուրքական խունտայի էլեմենտն էլ դուք չեք հասկանում։ Իսկ եթե դու ունես քո քաղաքի կենտրոնում նստած թշնամի, դուք շարունակում եք բանակցել իր հետ կարծես ինքը հայկական առողջ քաղաքական դաշտի առողջ ճիշտ մրցակից էլեմենտը եւ դուք ցուցաբերում եք քաղաքակիրթ վերաբերմունք, սահմանադրաբար վերաբերմունք, իզես չէ, ես գտնում եմ, որ թուրքիդ քաղաքակիրթ ու սահմանադրաբարի շռայլություն մենք չունենք։ Հավատացեք, եթե թուրքը ներողություն խնդրած լիներ, թուրքը փոխված լիներ, թուրքիան ուրիշ տեսակ լիներ, ես ձեզնից շատ ավելի լավ եմ տիրապետում քաղաքակիրթ սահմանադրաբարին, մանավանդ որ կոռումպացված անցյալ չունեմ, թայֆաբազ անցյալ չունեմ, ոչ մի ձյաձի աշկ մտնելու խնդիրներ չունեմ, վոբշի ինձ հետաքրքիր չի, դուք եք ձյաձերով ապրում, ձյաձերով քնում, ձյաձերով արթնանում, իսկ ձյաձը հայրենիք չի, ես իրերի դրությանը դիտում եմ, նկարագրում եմ որպես վերլուծաբան, երբեք չեմ ասում, որի մասածը դա բարձրագույն ճշմարտություն է, եւ որ հետս համաձայն չի, ինքը պարակտի չէ, ինքը չգիտեմ ինչ, ինձ հետարքի չէ, ով համաձայնով համաձայն չի, ես տալիս եմ տեսական, փաստացի, ֆունկցիոնալ ռեկոմենդացիաներ ամեն նկարագրի հետ ինչ որ իրավիճակի, որ ես տալիս եմ, ու ես տեսնում եմ դրա արդյունքը, դուս think tank-ը ստեղծվել, իմ ասածների հիմա վրա, think tank-ի տնօրենն է լոպազ լոպազ իմ ձևերով, իմ բարերով, իմ խոսքերով, իմ վերլուծություններով ստենդեմանա գալի, սիրում տենց, էլի, տոյս ինքը աշխատում է, այսինքն նույնիսկ այդ նույն ԿՊԱ-ներ կամ մյուսներ, ես գեոքաղաքականությունը դարձրել եմ տրենդային քաղաքական քննարկման մի ամբողջ շերտ, առանց որի այսօր որևէ քաղաքական քննարկում Հայաստանում չի լինում, ուրիշ բան, որ ամեն մեկը իր լեվելի վրա, իր զամաշկեքով է տանում, բայց միևնույնը դա շատ մեծ շարժա, ի տարբերություն 4 տարի առաջվա, երբ որ ես անմիջապես առաջին օրվանից խոսեցի Սիրիայի, Իրանի, Իսրայելի, Թուրքիայի էլեմենտների մասին, ու մարդկանց ռեակցիան էր, որ սխա Սիրիայից խոսում, ինչ գործուն ենք Թուրքիայի հետ, ով ասը բան էս, այդտեղ թուրքով էս չվախացնի, Իսրայելի ինչ կապ ունի, խասում դեսպանատուն չբացենք, հիմա տեսակ խի ասում դեսպանատուն չբացեք, այսինքն այդ ամեն ինչը իմ հետ մեզ տբույց, ով էլ որ կոփիա անում, չեմ գրող ու սև ջանդամություն, ապրեք դրանով, հեստիկա հունարեն ասած, շատ հետաքրքիր խոսք ունի Կոմիտասը, չեմ հիշում, դու հետո ես կդնեմ հատվածը, երբ որ խոսում է արվեստի մասին, երգի մասին, որ չի կարելի ուրիշի գրած երգը վերցնել ու սեփականաշնորել, ու ուրիշի անունով երգացնել, ուրիշի անունով դա ներկայացնել, որովհետև այդ մարդը, ով որ այդ երգը գրել է, ինքը ունի այն էմոցիաները եւ այն գաղափարախոսությունը, այն ապրումները, որի շնորհիվ ծնվել է տվյալ գաղափարը, այսինքն առաջին աղբյուրից, երբ որ գալիս է ինչ որ գաղափար, ինքը ունի մեկ այլ որակի էներգիա, եւ ես սրա պաշտպանն եմ այս սկզբունքի, հատկապես որպես իրավաբան, ես ոչ թե խնդիր ունեմ, որ կոփի են անում, ես կծիբություն եմ անում, ասա, աման, ո՞նց եղավ, ես գաղափարը տարան, ես նո, բայց ես գիտեմ, որ ես երբ որ ասում եմ կոնկրետ գաղափար, ես նկատի ունեմ այդ գաղափարը գործի վերածելու կոնկրետ ճանապարհակարգ տես, ու անցած ճանապարհ ու փորձ, որը դա վերարտադրող մարդը չունի, չունի այն ամբողջական ռեսուրսները, որով ինքը կարա դա իրականացնի, դուք եթե ես եկել եմ ինչ որ մի վերլուծական եսիմ ինչի, ես այդ ապրել եմ կարդացել, ինչ 15-20 տարի շարունակ ինչ որ թեմա ես անընդհատ հետևում եմ, չէ, ամեն օր ես դրան ավելացնում եմ մի կտոր, ի տարբերություն մյուսների, ես տեսել եմ Երևանում, որ կաֆեներում կամ հեռախոսներով այդ խոսալով դա համարում են քաղաքագիտական մտքի փոխանցում, վերլուծական միտքը կաղում, ոտը վերլուծական նշնակում ապատի պագվես ու պատի կարթաս, ու զավզակ լամիս չպետք ալնես,
Ուչ պետք է այդ վերածես, ինչ որ քո եսի միջագետի կայացման այդ դրա համար չենք մենք ստե հավաքված։ Եվ պատերազմը կաստում շրվարի համար չենք մենք ստե հավաքված։ Ու այդ մեր տունը քանդելու է։ Համար ես այդ տեսանկյունից եմ ասում։ Խնդրում եմ, երբեք ինձ չնկարագրեք, որ ես Յաման Փեդես առը անգել եմ Ռուբեն Վարդը մի չքնաղ անձնավորություն։ Երկնքից հեշտակի թևերով երեք չի առաջորդն է իջել։ Հիսուսը եկել Արցախում, քայլում անան, ասում է Աման։ Ու ես թույլ չեմ տա, որ Արցախցի ժողովրդի վճռական ցասումը, արդարացի պահանջը, տոկունությունը, դիմացկունությունը որևէ մի առաջնորդ այն ամեն ինչից հետո, որ արել են, ուզում է գեներալը լինի, ուզում է, չգիտեմ, ԱԾ-ի ռազվետկի սուպեր գրանդ մաստեր 15-ատ աստղ մեշկին, 45-ատ դոշին, մի 46,000-ատ հետույքին ապենց կպցրած մանենգալի ծանր-ծանր բարմոչը գեներալի վսի աստելնի է։ Ես չեմ թողի, որ իրանցից որևէ մեկը այն են վիճակում, կատարյալ ծայրահեղ վիճակում, որ դուք Արցախցիների այս 88 թիվն է չի։ Այսի 15 թիվ եք դուք այդ մարդկանց հետ բերել, այս 88 թիվ չի։ Դուք ներառյալ Ռուբեն Վարդանյանը այն մարդիկ եք, որ բերել եք իրավիճակը ստեղ, որ Արցախցին նստերեք օրերն եք հաշվում։ Հորս արեմ ամեն անգամ, որ տեսնում եմ, մարդիկ արտնում են, որ 12-րդ Արցախը բլոկադայի մեջ է, օ Քրիստոս Ստեփանայե, գիտեք ինչա մտքիս գալիս, այն որ գոռում է ընտրության մի գնացեք, ընտրության մի գնացեք, չի կարելի ընտրության գնալ, չի կարելի, ու տենց մի անգամից սենց Քոչարյանի ժողովուրդը խաչակաշում Աննայի վրա, սկսում Աննայի մասին եթիմություններ գրել, մինչև այդ Աննայի ծզզզ բանով, նոթատետրով ման էին գալիս, ոնց խոսան, ոնց ինչ-որ ստրատիգիզիրովության են, հա ու դուք չունեք այդքան սրանից, չունեք։ Ես հիշում եմ, ոնց էիք դուք ասում, մնաց այսքան օր եթիմի իշխանությանը Հայաստանում, մնաց երկու օր, մնաց մի օր, գիտեք ինչ կա, Արցախի շրջափակման օրերը, որ ամեն առավոտ զարթնում հաշվում եք, հաշվեք այն օրից, երբ որ գնացիք եթիմի հետ ընտրության, քանի 100-երորդ օրն է ստացվում։ Ես այդ օրվանից բլոկադայի մեջ եմ, ես անձամ որպես վերլուծա, բայց մաշկի վրա եմ այդ զգում, մինչև դուք աշկով տենակ մեջ մտնեք, ոտով, ձեռով շոշափեք, թշնամին գայս այդ բրեկներովդ քայլի, ես այդ սաղ զգում եմ, խոսքի 6, 7, 8 ամիս դրանից առաջ, ես գիտեմ, որ որոշում կայացվում է, հետո ինչ ալնելու։ Ու երբ որ ես դա ասում եմ, ես դա չեմ ասում, որ Յաման գիտի հանկարծ այս մարդու ռեյտինգը կբարձրանա, հանկարծ ժողովուրդը իր հետևից կգնա, դուք եք մնաք առանց աթոռի, եթիմներ, առաջիկա 10 տարիների քյասը լարեք ցանկացած աթոռի գաղափարախոսություն, մոն վառեք, որ վաբշե ընդե հող մնացած լինի, որի վրա հայը ապրում, դուք հասկանում եք այն աղետի չափը, որը դուք բերեմ մցրել եք սաղը։ Մինչև ընտրության գնալու որոշումը կարող է մի կերպ, տոյս նոյեմբերի 9-ի արանքից մինչև այդ ընտրության գնալու որոշումը կարող է ինչ որ։ Այդ ընտրության գնալու որոշման կայացման օրը նկատի ունեմ, ոչ թե ընտրությունների օրը։ Այդ օրվանից ես բլոկադայի մեջ եմ ինձ զգում։ Ու հիմա ոչ մի Ռուբեն Վարդանյան, լավ լսեք, ոչ մի Գրողուսև Ջանդամ, որ թոթոլ մոթոլ լապարոշ մապարոշ կհելնի կգա, Հայաստան էլ միթե Արցախ, ու իմ ցասումը, իմ իր վրա դրած պատասխանատվությունը քաշի իր վրա որպես great gesture of generosity, որպես իր շրայլության ինքը իր անձից վիզիտիլի, որ Մոսկվան թողա եկել Արցախումը փորձում է մի բան անի, իրեք ինչ կա, քեյսեր կա, որ ավելի լավա չփորձի, ինքը մի անգամ իր Դիլիջանի ժողովրդով փորձել է զումբա պարի 2018-ի ապրիլին, Իսրայելի շահերին շատ լավ ծառայել է այդ քեյսը, ես ունեմ բավարար հիմք, որ ասեմ ստո դիալո նապայո անթրոպոս, ունեմ, չէ որպես վերլուծաբան, ինձ այդ ճգնաժամ, այդ ձեր այդ էմոցիաները, մենք վերջապես, մենք դուրս եկանք, մենք միասնական ենք, դուք միասնական չեք, ձեզ պարակտել են, Արցախցում պարակտել են, Հայաստանցում պարակտել են, ես չեմ տեսնում այն լիդերին, որ միասնում, ու եվ որ մարդը չի կարողանում նախադասությունները նորմալ կազմակերպի, չի ասում ամենավճռական ու կարևոր կետերը,
Չի կարողանում անգամ բարերի շարահյուսությունը նորմալ արտաբերի, ու պրիչոն կարևոր չի, որ լեզով է ինքը խոսում, ու որ ես իր կազմակերպությունների որպես դրամա լվացքային ֆրոնտներ պատմությունը ճանաչում եմ դեռևս 2000-ականների կեսերից մինչև հիմա, ես իրավունք ունեմ, չէ՞ ասեմ, որ ես չեմ ուզում դրամա լվացքի ագենտները իրականացնեն ազգափրկիչ ինչ-որ պրոյեկտներ, այդ մարդկանց աստվածը փողնա։ Ինձ կարևոր չի, դուք ձեր քաղաքական թիմերով ընդդիմադիր դաշտում, ով ում վրա ինչ շարակցում։ Ինձ հետաքրքիր չի արդեն, ով ում փես ինչի սիրում, ով ում հարց ինչի սիրում, ով ա գտնում, որ են մեկ այն մեկին գցեց այն մեկի ջեբը, այն մեկ այն մեկին գցեց իրա ջեբը։ Դուք եկա մարդիկ եք, 1000 միլիոն տարեկան, 1000 միլիոն ճամփա անցած, եթե դուք իրար հետ չեք կարում հանուն հայրենիքի, չեմ ասում միասնականանա, ես սկր հարիվ չեմ, ես միամիտ մարդ չեմ։ Ես ասքա որ խոսում բացատրում եմ, այդ ոչ թե որտեվ ես հարիֆ եմ ու ձեզ ինչ-որ բան եմ աղաչում պաղատում, նո, այդ որտեվ ես հայրենիքը սիրում եմ, սերը նշանակում է գործ աշխատանք, երեխեքի հանդեպ սերը գործ աշխատանքա, չէ, քո գործի հանդեպ սերը գործ աշխատանքա, չէ, իմ գործ աշխատանքա, իմ հայրենիքը փորձանքի մեջ է, եւ զիրայա նա տո շտովի վսե այն բանից է, քորս արև, ես այս բանը խոսալու եմ, ձեր համար չեմ խոսում։ Ձեր համար անձնական ես ոչ մի բան չեմ անում, ձեր անձը ինձ հետաքրքիր չի, ինձ հետաքրքիրա դուք պետական գործառույթները ճիշտ ժամանակին, ճիշտ վայրում, ճիշտ մեթոդներով իրականացնում եք, թե ոչ, ուզում ես իշխանություն ելի, ուզում ես ընդդիմություն ելի, ուզում ես Ռուբեն Բարդենի գրողուսը ջանդամից եկած, ու ոչ, ինձ հերիք չի, որ եթե տազիկները վատ բան են ասում Ռուբեն Բարդենի մասին, ու ինքը փոփոշ մարդ է, ի նշանակումա դուք անգլիական ու թուրքական գեղեցիկ հետախուզությունների Մոսադի աղու բիբերով ավելացրած process-ից բաբշե գաղափար չունեք։ Հայֆեք, այդ մարդը ձեր մոտ պետք է քննություն հանձնի ու զաճուք չստանա, ինքան թե պետք է իմանա, որ գլխի վրա երկուս է կախած, կտրվելա կախած, այն ինչ որ դու կարում ես Սարգսյանի գլխին չկախեցիք, Նիկոլի գլխին չկախեցիք, Արեն Կարապետյանի գլխին չկախեցիք, այն որ դուք սաղդ քաղաքական դաշտը պատկերացնում եք ինչ որ անձի, անզնուրաց, ինքը անզնուրաց չի, մենք ենք անզնուրացը, մենք ենք անզնուրացը, որ իրանց այսպես իրար հետ քաղաքական ճիշտ տեխնոլոգիաներով իրար հետ նիպալայդը տելի, նիպալայդից անելու, չանելու, այդ շնորհքից պակասնելու հետևանքով, մենք ենք այս ամեն ինչը տալիս, մենք ենք մեր կյանքից, մեր գրպանից, մեր ամեն ինչից տալիս, ու մենք ու դուք չկանք այս պրոցեսում, որտեվ մեր իշխանավորները նրանք են, ովքեր որ մենք ենք, մեզնից են սաղեր դուս եկե, իրար հետ ենք սովորել, նույն բակերում ենք խաղացել ու մեծացել։ Իմ ասած այնա, որ մենք եսիմ ինչի գաղութ չենք, որ մենք Օսմանյան կայսրության ինչ-որ սուլթանի, ինչ-որ եսիմում, ինչ-որ եսիմում, ինչ-որ սենց խեղճ խրիման հայրիկը, ոսես միատ թղթի շերեպի ույսին մնացած բարդակչիներ չենք, մենք պետություն ենք ստեղծել 90-ականներին, մոնթեներով, ու ես անձամբ կթրկեմ այն քաղաքական գործի երեսին, ով որ կփորձի Մոնթեի նկարը վերցնի, Լեոնիդ Ազգալդյանի նկարը վերցնի, ու քաշի իրա բրո, ոնց իրա հորտնից բերեց կնարեք, կնոջ ստոժիտով բերած վերմակեր, ու ես ադալ ժենի է անում, այդ իմ համար արդեն զնակվի, այսք նրանց համար, ովքեր մտածում են, որ այսի կանսպիրալոգիա է, ասում են Ռուբեն Բարդենի ագենտ, չէ, այդ էլ է գեղավարի մոտեցում, ես չեմ ասում, որ ագենտա, նո, ես գիտեմ ինչպես է աշխատում անգլիական գեոքաղաքական գեղեցիկ շահը գետնի վրա, փափուկ ուժի միջոցով ամենատարբեր աշխարի բոլոր ռեգիոններում հենց այս պահին, ինչի հետևանքները դուք տեսնում եք, մենք բոլորս ապրում ենք մաքսիմալ անապահով վաղվա օրով, մենք չգիտենք վաղը, մենք ինչ ենք ուտելու, մենք որտեղ ենք գտնվելու, մեր երեխեքը ինչով են ապրելու, կապ չունի դու որտեղ ես, աշխարի որ երկրում ես ապրում, ինչ ազգի ես, ինչ սեր ես, կապ չունի, համաշխարհային պատերազմ են կայացրել, ինքը արքայական ընտանիքը, ինչ ասեմ, Աբլոշկի կատալոգի ժուրնալի նկարչի, it's an institution with a very rich, frightening history that dictates learning. Մենք իրենց պետք է սովորենք. Ես ինձ որ ասում են թշնամու լեզուն պետք է սովորել, դա չի նշանակում, որ ես գնամ թուրքերենը սովորեմ. Նշանակում ես պետք է ասկանամ թուրքը ոնց է մտածում. Ոչ թե շարքային թուրքը,
Erdoganin Hayastani masin, nu-i Hayastanum kani hoki gripits phrashtats dra masin, zeykutsogh turk vonts a mtatsum. Yev vor tens sksek mtatsel, chek zarmana, te es ekolognere es inch'a? Bolore tarver ujayin karutsneri ashkhatogner. Cam Mossadi masin vor khosumen kamis yes, dar chem asum vor yes vakhatsnum, et is chi vakhatsnum. Yes gitam vor papuk uji yentadruma, vor tegh vor. Martu kapitalne, vor zerkheru vor martu kapitalne, vor tagits vor kakhvatsutyun uni martu goyabanakan imastov karevoragun kutakats kapital, inchpes vor Armen Sarkisyani devkum er. I vercho khaghe, ay et nuyn kapitaln el teladrelu ye. Այսինքն, սա ես դիտարկում եմ որպես վերլուծաբան, առանց որևէ մեկին հարկադրելու, ինձ հավատա, իմ հետ կարծիքը կիսի, ես գիտեմ, որ քաղաքական թիմեր, որ իրար հետ չունեն, սիրում են այս թեմաներից սարքեն մի հատ անճոռնի մակերեսային ախմախ ձնագնդիկ, ցեխից սարքած, ու շպրտեն իրար հերես, քանի մենք այս կատաստրոֆայի մեջ ենք, իրանց համար այդ շատ բան է, նորմալ ժամանակը իրանք կտենց են վատում 4 տարի, այդպես մանկապարտեզով մեզ բերե հասցրեն այս կետին. Ու ես չեմ ուզում տեսնել որևէ մեկը դիկտատ գրի, թե ով ինչ մտածի Ռուբեն Վարդանյանի մասին, գրողուսև ցավես. Ես իր գործողություններում չեմ տեսել որևէ վերաբերմունք, հայոց ցեղասպանությունը լինի, Արցախի տարածքային ամբողջականության անկախությունը լինի, Հայաստանի Հանրապետության ամբողջականության անկախությունը լինի, ցեղասպանության ճանաչման գործընթաց այն իմ ասած ձևով է, ոչ թե հայտարարություն բանաձև, պատմական հիշողություն անցանք առաջ, առանց հանցագործին պատժելու, առանց որպես դուժող կողմ ամբողջական փոխհատուցում ստանալու. Ես չեմ տեսել իր որևէ ձեր ասած բարեգործություն գրողուսև ջանդամ, որ ես այդքան փող լվալու գործակալ նշված լինի, ես էլ բարեգործություն ներկայացնեմ, որտեպ քանի որ իրանք են օժանդակել, որ ինքը այդ լվացքը անի, իրանք էլ ասում են այդ լվացքից բերված եկամուտի որ մասով ինչ որակի բարեգործություն պետք է անի, ու դուք այդքան բարեգործներ մի պաշտեք. Կոմիտասի մի բան էլ արե, մուրացկան հայերին չորփելա. Մի արեք, մի խեղճացեք, այն ինչ որ the power that's within you, այն ուժը որ քո մեջը, որ դու նստած ես այդ բլոկադայում, ինչ դու նստած ես Հայաստանում ունես, Սյունիքում ունես, Հայաստանի որևէ մասում ունես, ասեմ Երևան, Սյունիք, Գեղարքունիք, Արցախ, Սփյուռք, տարբերություն չկա, այդ քո ցասունը, այդ քո ապրելու գոյապայքարի պահանջն է, քո ներսից, այդ քո գոյաբանական կռիվն է, մի դուր էտի մի հատ յեթի մի ձեր, որովհետև եկել է երկու հատ կոնֆետա բաժանում, էլ Մեշոկ պապի մասին ձեր մամա փոճու ժամանակ չի պատմել, մենակ իմ մաման է ինձ ասել Մեշոկ պապիների մասին, մեկը բերի կոնֆետա, կֆրռաս ինչքան ուժում ես, կփախնես, վազելով կգաս տուն. Մենք տենաս ուրիշ երեխա այդ կոնֆետը վերցրեց, ինքը փախցնում է, քացով կխփես այդ Մեշոկ պապի համապատասխան տեղերին, ասենք թե համապատասխան. Իմ նյարդերի մասին մի հատ կոմենտ տեսնեմ, ես ձեզ բլոկելու եմ, ես տրինիրովկա եմ անում 3 ժամ, սկսում է 3 հատ 3 րոպեանոց, պարանի, ցատկա պարանի բարձր արագությամբ տրինիրովկայից բոբիկ ոտերով, հետո 15 րոպե ռազմինկա, հետո 15 րոպե ժիմ տարբեր տեսակի ու կոնֆիգուրացիոն ուդարներ, հետո եւս 3 հատ ռաունդ, որի մեջ մի ռոպեն ցատկա պարանա, մի ռոպեն գիրյայա, այն մի ռոպեն գիրյան քաշում են փորիս ու անում են փորային վարժություններ, հետո որ պրծնում է 3 ռաունդը 3 ռոպե անոնց գրուշա եմ ծծում կամ տրեյներ, դրանից հետո մի ժամ վազում եմ վազքի մեքենայի վրա, որից հետո կես ժամ անում եմ յոգա, ես ես կարամ առողջացնեմ էլ, ճիշտ շնչել եմ սովորա, ամեն ինչ կարամ անեմ, ես որ մշեցու գազը բացած հելնում եմ, ասում եմ ինչ որ իմ սրտում է, մեկը չգրի նյարդերից, այդ ձեր երևանյան զամաշկեքը պայծ ձեր համար, դուք այդքան չունեք, տոլի չգիտեմ ինչ վիճակում եք, էսի անձամ չվերցնես Սեդա ջան, անձամ քո վրա չվերցնես, բայց այս կոմենտներով մարդի իմեջից բանը, ես կին եմ, ես մասնագետ եմ, ես կին եմ, իմ հայրենիքը, ես սենց եմ խոսում, ես կաստում շլբակ տղամար չեմ, ես երբեք չեմ ունեցել առանց ջիգեր խոսալու կուլտուրա իմ ազգի հետ, այն մյուս ազգերը գրողսեր ջանդմիս, անգլիացու հետ ես անգլիացուց վերան անգլիացի եմ, արաբի հետ արաբից վերան արաբ եմ, հայի հետ մշեցուց վերան մշեցի եմ,
հաջորդ անգամ մեկը սենց գրեք, ես կխնդրեմ, որ դուք այդ նույն տրինիրովկեն կարեն, ես չեմ չափազանցում, ես սենց էլ անում եմ տրինիրովկես։ Եղավ, եթե չեք արեն, չի գիտեք այդ ինչ, ես հելեմ ռինքի մը բոյ եմ տալիս, թող կայֆը, կայֆ բռնեմ իմ բոյից, աղբեր ջան, ցավում է, քեզ ցավում, ի՞նչ ցավում։ Այ քեզ բան, մի էլի այտենց, մտել ես թեմայից բաց, ուզում եմ հասկանալ, ես անկեղծ եմ ես ասում։ Գրում են մարդիկ, եկեք հիմա չթիրախավորենք, ես դրանից ցխկվել, ես ու՞մ եմ թիրախավորը, երբ եմ ու՞մ թիրախավորել, արա։ Որևէ լավ չեմ արել, որ ելեմ այսօր հելնում եք, այսինչին արենք, այսինչ բան է, նո։ Ես երևույթը տեսել եմ, երևույթի մասին ունեմ որոշակի կարծիք, այդ փոխանցում եմ, աղբեր ջան, այս ձևով եմ փոխանցում, լավ եմ անում։ Այդքան սիրուն կոստյում շլվարներ ունեք, էկրաններ չեն իջնում, առավոտից իրիկ ու խոսում եմ, բան արել եմ։ Ես ունեմ մտքերի որոշակի արագություն, մտքերի բարերի նկարներ, ես գալիս եմ, ես սաղ պետք է փոխանցեմ, թողի փոխանցում եմ, աղբեր ջան, ես ուզի բոքսի բանը լինես, ամբողջ իմաստ այն է, որ պետք է արագ խփես, չէ՞ ուդարներդ։ Խոսքի տրեն տասի անա ջան, քիչ կամած բանը, դանդաղ խփի ուդարների մեջտեղ արագություն, չէ՞ բոքսի սաղ кайֆ այն է, որ ուդարների միջև արագություն ենքան շատ է, չեն հասցնում աշուն քանա ուդար խփեցիր։ Այդ է սաղի իմաստը։ Ոշում չգրեք այտենց կոմենտ, գնում եք բլոգ, ես կին եմ, կին մասնագետները սենց են լնում, իրանց տարբեր-տարբեր պիտակներ են դրա համար կպցնում, բայց ես այդ աշխարհի եմ, որ կանայք կարող են անել տղամարդու աշխատանք, բան չէ, ես այդ անում եմ իմ յուբկեքով, փորիկներով, փեշերով, բաներով, այդ սիրում բլուզ կեքով, հա, ես չեմ գնալու ձևացնել, որ ես երեխա չեմ ունեցել, եկել եմ սս քյալ տղամարդ եմ վարի ու սս դաժան ձենով ասում եմ, այո, մենք գտնում ենք, որ ճիշտ վերլուծաբանական մոտեցումը և ճիշտ մեթոդոլոգիաների կիրառումը քաղաքական պրոցեսները քննարկելիս, մեզ իրոք կարող են բերել ճիշտ գրիթ հետևանքների և մենք կարողանանք ճիշտ ժամանակին իրականացնել ճիշտ գործողություններ, քանի սս ճարակ լսել սաղորը, իրանց լավ կարամա տենց խոսեմ, ես պետք չի այդ։ Այսի հիմա մենք մեր տանն ենք, ու ես տես կատխած եմ ես թեմայում, ես մեր տանը նստեց զրած զրուցում եմ, խոսքի խորովածը կերել ենք խաշքյուվտեն, ես չեմ կերել, ոտե որտեմ չեմ կարա տենց վարժությունները սանը, դու կերեք, ինչով և դրանից հետո ինչ էլ որ ասեք, խնդիր եք ունենալու ձեր այսպես կոչված նյարդերը պաշտպանելու, իսկ երբ որ դու առողջ ծնվում ես, առողջ պարապում ես, քո նյարդերը սաղ տեղն են, ասեմ ձեզ վերա կանգնվում էլ են, այտենց յոգա էլ կա, սաղ վերա կանգնվում է, ոչ մտք չի գնում, աստված տվե չի խնայել։ Okay, ամեն քո բջիջի մեջ կա ինքնաառողջացման եկյակոդ։ Այդ խորովածը սիգարետը, ալկոհոլը, այն մյուսը մարդը տես ինչ ասես, կիսուրեն ինչ ասես, այն երեխեն եկավ, չգիտեմ ինչ բան, այսյան այն այդ խիղճ բջիջի մեջ է այդ կյանքի կեսող ուկնակությունը, սկսում են հորս արևել չեմ կարա ես տեղ ապրեմ ես միջև այրում, ու վսե, ու գնաց, իսկ երբ որ դու տենց չմոտենաս էլ գնաս ու սենց ասես չես գնալու եմ դուսը պազեմ, երեկ անգնվում է, շունչ պետք ատաս, ընցոր, անցանք առաջ չէ, ես իմացանք, վսյո, պակեցինք ես թեման, ուրեմն, ես որպես վերլուծաբանը վերաբերում, ոչ ոք չի կարող գալ ինքնահաստատվել մեր ցասման վրա, չի կարա վերցնի իմ ցասումը, իմ վճռականությունը, այն նպատակը, որի համար ես ուզում եմ ծառայեցնեմ իմ ցասումը, իմ վճռականությունը, որպեսի իր համար սարքել այսպես կոչված քաղաքական կապիտալ, ինչքան ենք լսել այս երկու տարվա մեջ այդ անասուն ֆրազը, այն որ ազգի կեսը հլը տղեկին չի հասցրել նորմալ, ոչ հուղարկավորի, ոչ հասկանա, այն մյուս մասը գերիներ ունի, այն մյուս մասը չգիտի վաղը իր գյուղը, Սյունիքում հանձնվում է, չի հանձնվում, ինքը որտեղ է ապրելու, ինչ անի, ոնց անի, չգիտեմ ինչ, մենք նստենք ու դարդանենք ինչ-որ մեկի քաղաքական կապիտալի մասին, չգիտեմ այնտեղ պաժարը, այնտեղ եսի, ինչ այստեղ մարդը նստել է բանը, քաղաքական կապիտալ ենք հաշվում, նո, ես էլ թույլ չեմ տալու, ես գիտեմ, որ անգլիական կապիտալի շնորհիվ Ռուսաստանում որոշակի հարստություններ, կուտակած մարդիկ, դրամա լվացքի պրոցեսների հետևանքով, իրանք կարող են հայտնվել այնպիսի իրավիճակում, որտեղ իրանք բավականին օգտագործելի են և շահաբեր են որոշակի նպատակների տեսանկյունից, ասենք Արցախում հիմա, ինչպես որ այսօր հրապարակ թերթներ օրինակ գրել, տիպը քանի որ Արայիկ Հարությունյանը եթե մի ձախա Նիկոլին չի կարում, ոչ ասի, հիմա վերել է Ռուբեն Վարդանին, որը ասում է ոչ Նիկոլ Փաշինյանին, բայց ես գիտեմ Ռուբեն Վարդան, որ 3 տարի շարունակ 3-4 անդադար հայ է ասել Նիկոլին, փաստացի,
Իրա կնիկներ նստել է պուդելի կողքը, բունկեր շլուխենի կողքը, այդենց իրա գեղեցիկ բան ժպիտով ժողովր թավա, ժպի, իրա կերկուսով ժպիտների կաղաք հիմնադրան բանք է, պող են, չէ կծվե։ Ինք օրինակ հելը լայվ արել է, ինքը կամ կնիկ, ասեք իրա կնիկը, որ են վաղտ գնաց է նստել Աննա Հակոբյանի կողքը, ասել եմ մեռմ ես Հետո ինքը տես ներողություն խնդրել է իր առաջ ուրս ժողովուրդ ջան, հայ ժողովուրդ, ես չգիտեմ որ այսենց միացած անասունի վիճակներ կա ձեր երկրում։ Այսինչ բան, հա ձեր երկրում, որտեղ իր երկիրը չի Հայաստանը։ Ինքը թողա դրել մի կնոջ հիմնադրամ, որը վաճառել է իմ երկիրը, վաճառել է այն Արցախը, որտեղ իր մարդը եկել, ասում եկել փրկեմ։ Ես կարամ, չէ՞, որպես վերլուծաբան ասեմ մի ոպե։ Something is fishy here. Ամենաքիչը ինչ որ վատ հոտեր է գալի, չէ՞, դիտարամ չէ՞, դքան ասեմ, էլա չէ՞ հիմնավորված, հա։ Հետո մենք ունենք Արմեն Սարգսյանի փայլուն օրինակը, որը նույն շկոլայով անցած փողատեր է դարձել։ Այդ փողերի մասին ես այն մի լայվում, որ երկար պատմում եմ 2000-ականներին, երբ որ Մեդվեդևը եկավ իշխանության, Դվարկովիչի նշանակեց տնտեսության նախարար, իրանց պետք էր օլիգարխատի նոր դեմք, որը տարբերվում էր այն ՕՊԳ-ների եւ Բրիզովսկիների եւ Սիմբան Կիրշինայի որակի աշխատող այդ օլիգարխիկ համակարգից, ավելի ցիվիլ դեմք ուներ, բայց քանի դեռ փորձում էր Պուտինը կոնգլոմերացիա ստեղծել իշխանությունից եւ այնպես անել, որ կապիտալի նման խայտարակ արտահոսք չլինի, արդեն իսկ 90-ականներից մինչեւ 2000 Ուտ եւ հետո էլ արմատականորեն Ռուսաստանի ֆինանսատնտեսական համակարգի սիրտը մտած լիբերալ դեմոկրատ արևմուտքից սնվող ուժերը իրանց ֆինանսական համակարգով կարողացել էին իրանց որոշակի կլաստերից վերածել նոր որակի ինչ-որ օլիգարխատ ու գնում է Ռուսաստանի Դաշնությունը Եվրոմիության հետ, որի անդամ էր դեռ այն ժամանակ Մեծ Բրիտանիան, այլ ինտեգրման ճանապարհով, որը ես անձամբ տեսել եմ եւ լոբիստ եմ աշխատել Բրյուսելում այն ժամանակ, երբ որ մեղրու շաքարեր ԵՄ-ի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները արդյունաբերության, առևտրի, նավթուգազի, այրո բանի, տեխնոլոգիաների եւ այլնի զարգացման բնագավառներում։ Ես գիտեմ ինչ եմ ասում։ Ու երբ որ մարդիկ փող են լվանում, իրանք իրանք կոմիսիոնիները կոպիտ ասած, պահում են օֆշորներում, այսինքն ոչ մեկ չգիտի ինքը ինչքան փող ունի։ Այն ինչ որ հայտարարված է, վրասկր է, ասած արևմտյան հայերենով։ Ինձ հետաքրքիր չի դա պաշտոնականը, ու այն փողերը, որին ինքը ծառայել է, իրանը չեն։ Այդ կապիտալը իրանը չի, ավելի մեծ շնաձկների են։ Ովքեր Ռուսաստանի ներսում ճորկեքի մեջ են, ռազմահայրենասիրական թևը ճորկեքի մեջ է լիբդեմների հետ։ Որև տնտեսական էլեմենտը իրանց ձեռում թույլ է ռազմահայրենասերների։ Ինձ հետաքրքիր չի, երբ որ ներկայացնում եք, ասում են ռուսամետները ներկայացնում են բանը, տիպը Վարդանյանը արևմուտքի մարդն է, արևմտամետները ասում են Վարդանյանը ռուսի մարդն է, բաբշե հայկական քաղաքական դաշտի դիսկուրսը շատ ավատարող չէ։ Բայց սկսած, երբ որ մի եթին քաղաքապետ, որը նաև Ռուբեն Վարդանյանը յուրաքանգամ մեկ այլ սիրեցյալ էր, ասաց, որ մենք սաղը սև ու սպիտակ ենք ու հայը դադարեց հայի հետ նորմալ խոսելուց։ Ես չեմ տեսել Ռուբեն Վարդանյանը կամ իր կնիկը ինչ որ sense հոգ տանեն, ի՞նչ է ստացվում, իրեք երեխո մաման Հունաստանից վերլուծաբան հայելում հանգիստ ձենով խոսում է Սիրիա, Իսրայել, Թուրքիայից, հաջորդ օրը բացում է Messenger-ը, ոնտեղ կյանքի սպառնալիքներ իրան իր երեխեքին, հայոյանքներ կանանցից։ Չի ուզում տիկին Զոնաբենդը հայ կանանց իրավունքների այդպես ականավոր պաշտպան առաջատար դեմքը, ասենք ասի հայ կնա, հայոց կնա, կանայք հայոց աշխարի, ինչ են քրվում։ Հետո տեսնի, որ այդ քրվումները գրվում են պոակներից, հետո տեսնի, որ պոակների ֆինանսավորումը կատարվում է Աննա Հակոբյանի կողմից, ու մետ ինքը նստած է համերգի, այդ նույն ժամանակ, երբ որ իմ երեխեքի մեյլբոքսում գալիս է քրվուր։ Ռուբեն Վարդանյանը գիտի, ես քանի հազար քֆուրչի ֆեյքեր եմ բլոկ արել, որին Facebook-ի էջը սաղ մնա։ Ոբշե որ ես ելնեմ ու շարունակեմ։ То есть այն ինչ որ ես վերլուծում եմ ու իրան կարողա տես մի քիչ դժվարանում է իր կյանքը։ It's zero, nothing compared to what every each and one of us has gone through։ Այն ինչ որ մենք ընդդիմադիր դաշտում ինչի մեջով անցել ենք մենք ու մեր ընտանիքները, ինքը չգիտի, ինքը այսինքն ոչ Ատի ես եկեմ փքեմ։ Ես աչուկ եմ։ Ես հակել եմ միտինգին Պարս Գիվ Ջոբզի ոչի սվիտեր, Վադալասկա եմ հակել, ես իմ համար ոնց որ բանը iPhone-ի պրեզենտացիա։ Ու էշեշ դուս է տալի, էշեշ, ես ընդեղ չեմ տեսել ազգային ազատագրական պայքար, դուք տեսել եք, ես չեմ տեսել։ Հիմա կարանք հիմնավորեք, որ այդ մարդը օգտագործելի է ինչու ժամանակային պատուհանի պայմաններում։ Դիցուկ։
Et nuină mec mătațe în care să răc să animasin, nu? E vor, e cred că ce mătațe încă. Maybe it's good, maybe it's not bad after all. Nu să spunem că am zis Stirlița, că am vini puha. Și mi-a spus, mi-a zis Rubik Kubica, mi-a zis Arce, mi-a zis Cio. Și zeu ce zis Stir. Eni gone, inci vor asociațiun unii, ca GBI Pogări, he dieva el neva, nicio, mai să tagă lie să tânzi, lică he dacă chiri istoria unam talu, bolorine m-a să vorbesc ghirca cartan. Of care vorbesc tema of harțerunan, mi-a zis Cortem Talis, cartan Putin's People, et ghirca. Or հասկանանք ինչ կապիտալ, ինչ նպատակով, դա կապիտալի պատերազմ է գնում Ռուսաստանը, մղում է Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը, կապիտալի պատերազմ արևմուտքի հետ։ Ու սրանք այդ պիրամիդայի մեջ, այդ հիերարխիայի մեջ փոքրիկ ձկնիկներ են, օգտագործելի։ Մենք մտածում ենք Արմեն Սարգսյանը, օրինակ Գենշտաբի բունտի օրերին կամ ինչ-որ մի ուրիշ, չէ, ՀՊՇ-ի օրերին, կունենա, չէ, թափը հելնիասի օրը, օրը հելը ստուծերը, չէ, մենք դա սպասում ենք, չէ։ Մարդիկ են մետ գրիվ էին անում, այդ նույն մարդիկ էսօր Ռուբեն Վարդանյանին ձոներ են գրում, նույն մարդը, որ Արմեն Սարգսյանը պաշտպան է, ինձնից, հիմա Ռուբեն Վարդանյանը պաշտպանում, հարցը էն է, որ քանի որ իրանք կախվածությունն են որոշակի կապիտալից, ու իրանք իրանց կյանքի անվտանգության ու ապագայի ապահովման խնդիր են լուծում, ոնտեղ գտնվելու ոչ թե Արցախցու անվտանգություն կամ իմ բարօրություն, իրան շահավետ է այդ, այդ ֆիքսեք for once and for all, այդ մտցրեք ձեր ուղեղների մեջ, դեր սիրուն աշկերի համար ընդ ոչ մի չի գալիս։ Ու շատ ավելի լավ կներ ինքը դե չլներ։ Խոսքի Շարլ Ազնավուրը Արցախում չի ապրել։ Գյումրիում չի ապրել։ Բայց Գյումրին ու Արցախին, Գյումրուն ու Արցախին ապրացրել է Իրանով։ Ատենց հեշտ մի էլի տենց բան արեք, դափլիները կախեք։ Դուք տեսել եք Մոնթեն խոսքի Անդրանիկ Փաշայի բեղերից աճացնի, Անդրանիկ Փաշայի փափախից դնի, պատրոնդաշ Անդրանիկ Փաշայի պատրոնդաշից լինի, դրա օպերացիան ասի ախպեր չափազանց բույով է Անդրանիկի պես ելնելու համար, դա միա տեսնել կամ է տենց բան անի, դիտավորալ տենց մի քիչ տենց բան քայլի, Նիկոլ չէր, չէ, Մոնթեն, որ կապկի Մոնթեն, Մոնթե էր, չէ, ախպեր ջան, ինձ ուզում եք լիդեր ծախեք, այդ լիդերը ինքն իրանով չկա այդքան, ինքն իրանով, ոչ չա, չաս, ես ես ինչ, ես Մոնթեի պես չգիտեմ ինչ կա, ինչ կան ես Մոնթեի պես, արա, ինչ պտե անես դու Մոնթեի պես, Մոնթեն քոնեման գլոբալ փող լվացողներին տարրական կանվաներ կկոխրջեր վերով կասներ, հետի գիտես, չէ, ես իմ մոտեցումն է, որպես վերլուծաբան, աղբեր ջան, դուք ձեր տուսով կեքով, տասով կեքի մեջ ընգած բան, այժմ մարդիկ, որ ստեղ ինձ համոզում են, Աննա ջան, այդ Ռուբեն Վարդանյանը մեր համար եսիմ, ինչ է, հիմի տիպը բան անենք, էլ ինձ սպասենք, չեմ ուզում սպասեմ, գիտես խիձե չեմ ուզում սպասեմ, որտեղ Արմեն Սարգսյանի վրա սպասեցինք, այն մի պահը, որ հանկարծ ինչ-որ սենց թուլություն եղավ Ռուսաստանի կողմից կամ Հայաստանի կողմից, թուլությունների պահանը գնա գալիս եմ ավելանալու է, որտեղ համաշխարհային պատերազմ է գալիս, այդ տզրուկը, այդ տենց պահի, այդպես մի հատ զանգ կգա սիրուն, Ռիչարդ Մուրից, կասի տղա ջան, դու ուզում ես քո երեխիքը լավ ապրեն, կնիկը լավ ապրի, այդ Ռոթշայլդի ֆոնդի հետ, որ դուք աշխատում եք, այդ կապը շարունակվի, ու սիրուն փասափուսդ հավաքում ես, այդ ճամփոյա կամ չգիտեմ ինչը հանքամանքը հարցը լուծում ես, սիրուն գալիս ես ապրես դե, եթե տեսնեմ ինքը դառնում է անznazol, լրիվ sense փոխվում է, պատրաստ է պատերազմի գնալ, դուք պատկերացնու՞մ եք իրան պատերազմի գնալուց։ Ես չեմ պատկերացնում։ Ինչու աշկով չտնում, չեմ պատկերացնելու, չէ՞։ Արեք Հարությունյանն այստեղ կոֆե էր խմում։ Այդ նույն Արցախցիները այսօր Ռուբեն Վարդանյանը չգիտեմ ինչ անում։ Ասում եք Արեք Հարությունյանը մի հատ Արեք Հարությունյանին էլ եք, չէ՞ տենց համոզը սղծրը սաղածրը վրեքներս։ Ես իրավունք ունեմ ասեմ, որ your choice sucks, ունեմ չէ այդ իրավունքը, ես ոչ մեկիդ եսիմ ինչը չեմ, չէ, դու քաղաքական կուսակցություններ ունեք, ինչ-որ թիմեր ունեք, իրար պտի չայ խմեք, նոր տարի պտի տոնեք Բանասյանը, է, կարող է ձեր համար տա սոցիալական դիսկոմֆորտը առաջացնում, նման մտքեր փոխանցել, ես տենց կոմֆորտաբան չունեմ, ես տենց կոմպլեքսներ չունեմ, ես շատ մեծ կասկածներ ունեմ, որ այ այն պահը, որ հիմա հասունանում է, շատ անկանխագուշակելի,
բոլորդ կիսվում եք, ինչ ասել Ալիևը, ինչ ասել Էրդողանը, որ պասերովը։ Իրոք, Էրդողանը դուրս եկավ, ասաց մենք սկսում ենք նոր ժամանակաշրջան, նոր էպոխա, դեռ շատ է սիրում, հունարեն բառը, տենց էլի, չի կարող մարմատներից կտրվի։ Մենք գնալու ենք, մինչև չգիտեմ ես ինչ վերցնենք, այն ինչ վերցնենք էսյանը, մենք իրանք ու Ադրբեջանը։ Ալիևը այսօր շարունակում այդ միտքը, ասում մինչև Երևան, մինչև Սյունիք, մինչև չգիտեմ ինչ։ Դուք սաղը դեդ Էրդողանը ասել է, որ ինքը սկսում է նոր ժամանակաշրջան, ասես լայվերից նայեցելնեք։ Ունեք Ռուբեն Վարդանյանը նորմալ լայվերից նայեցելներ, ինքը կտեսներ, որ ես ներկայացրել եմ, որ Էրդողանը 25 տարի շարունակ ունի մեկ օրինաչափություն։ Ինքը ամեն անգամ նոր ռազմական ոչիր գործելուց առաջ կամ հերթական մի քանի միլիմետր առաջ գնալուց առաջ շատ մեծ ճառ է հայտարարում, որտեվ ինքը տենց ջիհադ է բան արել, չէ, ինքը տենց ինքը սուրբ սրբազան սուլթանական սուննիզմի վերականգնիչ գրեյթ գրողուցավիչ եւ չգիտեմ ինչ գրողուսը չորոքոպ ինչա։ Եսի տարբերություն Ռուբեն Վարդանյանի կամ այն մյուսների ոչ մի Էրդողանի խորհրդականի երբեք չեմ հանդիպել, չեմ գտել, որ իրանց բիզնես իդեաները վերջին հաշվով կարաշահավետելն են Հայաստանի համար, ես չեմ գտնում, որ ռուսը տարածաշրջանից դուրս եկավ, մենք կարանք թուրքեր լեզու գտնել, այդ չկա դրանից։ Դուք տենց եք մտածում, դուք մտածում եք, որ դուք քանի որ բաժիզնի այդ մարդը, ես հերթով ես իմ որպես վերլուծաբան, ես ասել եմ իր արատները որպես առաջնորդ, ինքը եկել ասում է ես առաջնորդ եմ, չէ՞։ Մստա Նիկոլին Բամբլահան եմ արել, ասել եմ կակոյ խրինով ու տե առաջնորդ, իմ սրան եմ անելու։ Աղբեր ջան, դուք սաղը դինը պաշպանեք, հավատացեք, մի հոգին թո չլնի, այդ մի հոգին թողի ես լնը, որտե պուպուշ եմ ես, չէ։ Ոչ մեկի անունից այդ չեմ անում, չէ, փողջուն եմ, չէ, որ իրա փողի գլխին հելնեմ, առնեմ տակից, դանում գլխին ջարդին Նեսյանեյան, չէ, չէ, մշեցի եմ, չէ, պրոստը։ Առանց նյարդերս խնայելու խոսում եմ, մենակ էտա, չէ, իմը, թեթևա, չէ, տանում, տնտնց, Մոնթեյա ինքը, գդիմանանա դրան, ես գիտեմ, որ Լյուբոյ Մոնթեյի համար, իմ տեսակ հայը, այն որ ծանի, նա թուշտ կծեմ ա, այդ մարդին տեսքից պախնում ա, մարդին ստենում ա, վիզիկապես պախնում ա, չի կարմ հացուտի, չի կարմ աշկերիս նայի խոսալուց, ես իմ հողի տեր եմ, աղբեր ջան, ոնց զգում անաց է խոսում եմ, հիմա այնպիսի իրավիճակ ա բարդագույն, որ կարա նենց լինի, որ Ռուսաստանի դիրքը մի տեսակ թուլացավ, խոսքի խաղը պահների դիրքը կամ եսի ինչի, այդ պահին ինձ կարա երաշխիք տակ, որ ինքը մեր գլխին ու ինչի սարքի չի թռնի բրեքներիցս, ատենց երաշխիք ձեզ ինձ ոչ մեկ չի կարա ինձ տա, իսկ ինքը գլխի վրա սարքող, գլխին սարքող թռնողը, հա, գլխին սարքող թռնողը, ինքը տենց Ռուսաստանից է գլխին սարքի թռել, ու որ մենք այսպիսի բազարների մեջ չընգնենք, ու դուք ինչ-որ զացիա եք խոսքի մտածում, ձեր ասելով, վայմ են գսուդարստվո ու չի գիտեմ նիզավիսիմեստի Արցախը և այլն, դուք չեք կարում իսկականից, այս ալանցելի հայ ազգից, թեք մի հատ Ղարաբաղցի չկա, այդ նույն գեներալներից, այդ որ այսօր կարդում եմ, Արայք Հարությունյան, չի կարում ոչ ասի բանին, ինչ այդ անասունը, Եթիմին, հմի եսի եկել է, կանի կսաղորեն նրա կնգնգա գիրկը նստած Վերենգա Ծեսյանեն, հմի եսի պտի ոչ ասի անմ Նիկոլին, ու բանը ասում է, Վիտալի Բալասանյանին արդեն բան են անում ինչ-որը, տենց ինքը մի ցինգին չկար, ինչ-որ տենց քորներ են մցրել, չգիտեմ խեն ամեն ինչ բարդում Վիտալի Բալասանյանի վրա, դա չեմ ջոգում, միտքյա տեղա էլի, ու իրան փոխարինելու են լևոն Մնացականյանով, որը wonderful, fantastic, լևոն Մնացականյանին հարգում եմ, սիրում եմ, են որ սնց ահլավ ու սահլան, աղպեր լևոն Մնացականյանին դրեք պետական նախարար, իշ գործ ունի Ռուբեն Վարդանյանը, իմանը Արցախի պաշտպանական անվտանգային տվյալներ, իշ գործ ունի, Արմեն Սարգսյանը գիտեր Ղադրը տեսանք, ասես չուլնեմ, չի իմանեմ Ադրբեջանի նավթին կամ ինգե չաորին բան եք ասել, դոյս եթե տենց ուսի պուսի կախվածության մեջ գտնվելու բանով եք իրան բերը, որ օգտագործեք, մի ասեք հանուն հայրենիքի է, այդ մարդը մտածում է, որ ինքը կատարելություն է, ինքը ջինիս է,
Գրում քաղաքացիներիդ հանդիպումը, գալի ասում քաղաքացիներին ձեր էներգիայի լից կտվեցին։ Ինքը պետք է գնա լից քո էներգիա, տա քաղաքացին է իրան տալիս։ Բլոկադայի մեջ գտնվող արցախցին։ Իսկապես անznազոհաբար արցախում ապրող արցախցին, որը գտնում է, որ անznազոհությունը բաժիզնի է, իրա կյանքի պրինցիպն ախպեր։ Դա кайֆա դրանից։ Հələ մի բան է, այդ արցախցին պետք է ապրումակցի Վարդանյանի Մոսկվայի կոմֆորտը թողի եկել Արցախի, ինչ որ մի բան է փորձում անի, մի հատ կասեք ինչ է exactly փորձում անի։ Ինչ է exactly փորձում ինքը անի, ինչ է անում, միավորել է, ինչ որ մեկի ո՞մա միավորել։ Իրարից կտրտած գցած էիք, եկել է միավորի։ Կամ ինչ որ ռասկլա դա, էսի են որ ռուսները պրո հայկական ինչ որ սենց բան ուզում են ինչ որ մի բան անեն ու սաղ, ուր մտնում ես մուծ, ուզի պարզ չի ոչ մի բան։ Ոչ մի բան պարզ չի։ Չէ կարա մի հատ այնպես ֆիգուր բերեք, որը այսքան իրարա մերջ չի, ախպերին քիմ համար իրա ես բոլոր հիմքերը հիմնավորումները ունեմ, ասեմ էսի։ Երբնի միասը, Արմես Արքսյանը երբնի միասը, որտեղ որ իր կապիտալն է, այդ կապիտալի ուղղությամբ սրա քամին փչելու է։ Հիմա չի փչու, վաղը կփչի, այն միսօրը կփչի։ Ես գտնում եմ, որ ես ավելի պահպանողական մոտեցում եմ տեսնում, ճիշտ կլներ որպես մեթոդ Արցախի այս վիճակում։ Ավելի պահպանողական, այսինքն չբերել մեկին, որը դուրն հələ պետք է տեսնանք ինչ անում, էքսպերիմենտիրովեց էլի։ Բլոկադայի մեջ գտնվող Արցախի ժողովուրդը էքսպերիմենտի առարկա է։ Արդեն մենակ են, որ ասում եք, դե հիմա ինչ իմանանք, այս ինչի մարդն այնի, լույսի մարդն է, գազի մարդն է, Չինաստանի մարդն է, Ռուսաստանի մարդն է, թե ԱՄՆ-ի մարդն է, ի՞նչ կարևոր է։ Այո, իսկականից էլ կարևոր չի։ Նիկոլը Թուրքիայի մարդն է, էլ կարևոր չի ու մարդուն եք բերում։ Իսպես չի Իսրայելի հետ կապիտալով կապ ունեցող մարդը լինի հիմա Արցախում։ Simple as that։ Ես անվտանգության խորհրդականը լինեմ, կասեի ով որ Իսրայելի հետ ֆինանսական կապ ունի, հանե գրադար եք ախպեր։ Թող նա Պաղեստինի դե Գազայում թող ապրի, Գազային հաշտացնի բանի հետ, Իսրայելի հետ։ Ասեմ մոլեջեց, վաու։ Կնգա այդ բան գնան ազդազոհաբար ապրեն Պաղեստինում։ Ասա կտես մի նայեք, որ մենք հրեայ մենք հայ ենք ախպեր ջան, եկել ենք ձեզ բարիշացնենք։ Այս այն մոտեցումը, չեմ ասում, չեմ պարտադրում, չեմ եսի մինչ անում, չեմ ասում this is the absolute truth, եվ այլ, եվ այլ, ու այն մնացած պրադվինութիները դիերևանցի է, թտ կնանիք կան է, որ ո Ռուբին Վարդանյան, վիլիկի բան, բան, սիցեսյա, բարի գործ է նա, իպե պրկիչ գրեք, պրծեք, արա ձեր վրեց, քանի էդ պրկիչ պետք է ձեզ թոզը սպսվում, մերը ադուվան չկեք դարը արդեն արա, մերը պչելով աշկեներիցը թոզը գնա։ Հորս արև լվի կլնի, հասկանը փողը ուրդուցա գալի ուրա գնում, դաժը դոտի գագոն ավելի պրազրաշը, քան ես Արմես Սարգսյանը ու ես անասունը։ Ինչքան քյալ տեղացի գեղցի, ինքան ավելի հասկանում են կով աղպեր։ Սուրիկ Խաչատրյանը ինձ ավելի հասկանալի է, քան Ռուբեն Վարդանյան, ես ինձ հասկանալին է հիմա պետք է, ինչ են ասում, հայրեն չի, հայկական ասացված չի, փորձված թանը չփորձած մածունից ավելի լավ է։ Երբ ձեզ տենամ, սաղ այդ կոմենտներում տատս ասում էր, պապս ասում էր, դա թազա բան է էլի Երևանում։ Ես մեր վաղտ այդքան տատու պապ ցիտող չկար, որտեղ այդ սովետի կրթությունն ունենք, ամեն մեկը Իրանով պետք է ասած էլի։ Ինքերիքա տատու պապ ցիտես, հələ միապ տենակ դու ինչի՞ց ես արկած։ Տատս ասում էր, որ չգիտեմ ինչ։ Բոշեն Փաշա չի դառնա։ Տատս ասում էր, որ չէ, ես էլ ասում եմ ձեզ։ Էլիզաբես տատը ասում է, որ իր փողի շնորհիվ փող աշխատած մարդը կյանքում իր փողի դեմ գեոքաղաքական որևէ քայլ չի անելու։ Ու դրա համար է Էլիզաբետ տատը ի տարբերություն Դոդի Գագոների, Ռուբեն Վարդանյանների, լֆիկների, դրա համար է ինքը կապիտալը ստեղծել։ Կապիտալը ստեղծել է որպես բաժանելու եւ տիրանալու մեթոդ, ոչ թե որ վայ, փող ունենամ, մեջ լողանամ, թանկ ավտոն ստեմ, թանկ շորեր հագնեմ, մեյքափ, մաշկս քաշեմ, տանեմ այս շպիլկով գանգիս այդ, խփեմ, դոշերս բարձրացնեմ ինչեւ երկինք դեպի հյուսիս, պետք է նայես ինչ կա չկա, հա, այս ստիպես քայլը։ Դրա համար չէ, չէ՞։ Քանի պակալենյա, 4-5 պակալենյա, Էլիզաբետ 1-ից սկսած, Էլիզաբետ 2-ով վերջացրած, ու դրա համար չեմ հավաքել, որ մազմուս բան ֆենմեն։ Սապի Վարսահարդարի հետ միասին Անա Հակոբյանը միացրի Նիկոլ
Pashinyani ashxatankhayin aitsi Sankt Petersburgum. Oh my god. Varsahardan e vor kezi piti phrke. Այսինքն ես ուզում եմ ձեր մենտալնից ձե հասկանեմ, հարգելի ռեսուրս ունեցող ջադյաներ եւ առընթեր թայֆեք։ Կապիտալը հասկանում ընկալում ենք զուտ, որտեղ նպատակը կապիտալն է, թե կապիտալը այդ պետք է զենք, զենք լինի, չէ՞։ Իրան առավոտից իրիկուն չստիկով հանած, ասում Ամերիկա մեծը լաղները դոլարը զենքի տեղ օգտագործում է։ Ինչ է ասում Իրանը, դարավոր պարսիկ, որ պետականությունը չի կորցրել ձեր նման ցիծո անասունություններ անելով։ Ո՞տեվ էլ իր հիջաբը չի ասում, վայ, փողը լնի, մի հատ թանկ կտորից ինձ սիրուն ամեն աշխարհի ամեն սիրուն հիջաբներին կնանի քակնեն, իրոք սիրուն են ասում նմանակ էլի, դրա համար չեն, չէ՞ անում։ Ցել կա, չէ՞, գաղափարախոսություն կա։ Կարո՞ղ ասեք, ո՞րն է Ռուբեն Վարդանյանի գաղափարախոսությունը, չկա դրանից։ Ինչ է լոզերը թափում։ Ու ինքը լավ կառավարիչ չէ, ինքը փող լվացող է, չեմ տեսել փող լվացող, որը լավ կառավարիչ է։ Ո՞տեվ փող լվացողը անընդհատ այս մի լվացքի վրա մի լվացքը պետք է առաջ բանանի, ավելացնի, այն մեկը մեկը հետքերը պետք է ծածկի, մակրո մեջից դուրս պետք է գա, գնոր ծերությունը ապրի, իր արախեքն էլ ալամ աշխարհով սինո զրլամա երեխով թորով ապահովված ապրեր, այդ է։ Ու անգլենը տենց տեղ է, մենակ մեր ազգի մասին չի խոսք, ընդ հիմա լիքը տենց լիբիացի Ռուբեն Վարդանյաններ կգտնեք, սիրիացի Ռուբեն Վարդանյաններ, իրաքցի Ռուբեն Վարդանյաններ, սա ռուսական Ռուբեն Վարդանյանները ընդեղ են, ինկլուդինգ Չուբայս։ Ո՞տեվ այդ իրա զենքն է, ես ասում եմ ախպեր ջան, հասկանանք ինչ զենքով են կռվում, մենք էլ այդ զենքից էլի տենց կարելի է մի հատ։ Հիմա եթե ինքը ինձ մեկն է, որ ինքը կարա, ոնց որ որ մտածում եք Արմեն Սարգսյանի մոմենտով, օքեյ, թող հակառակը ապացուցի, զենքը ձեռքին ազգային ազատագրական տանի, ասում հալալ այս մարդուն, բայց չեմ տենում։ Չկա, ես դա չեմ տենում, որ տենեք ասեի, վաո, դավայց է։ Իսկ այն, որ արցախցի ժողովուրդը դուս է եկել, ու այ այն սպլաչյոններից է, որով ինքը այդ բլոկադայի մեջ է, սենց, որ սաղ ես նայմ է, ադրբեջանական սաղ ապազիթյան տակն էր արել։ Գրում էին, ասում էին Ալիևին, ասում է, ասում ես բանը, մարդ չի մնացել արցախ բան, զուր տեղից եկան ասում մարդիկ։ Ճանապարհները փակա, Հայաստանից մարդ չի գալ, ես ովքերն եք հրապարակում փակել, այն մյուս ապազիցիոնների լիդերը գրում ասում է, երբևէ տեսել եք, դաժե Բաքվի կենտրոնում այսքան մարդ հավաքվի, ինչ որ մի գաղափարի համար։ Ուզում են ասեմ, որ այդ սաղ իր ամբողջ դիկտատուրան ինքը պահում է Արցախի դեմ ինչ-որ հաղթանակի տենց էйֆորիա ունի ինքը, էլի, իլյուզիայով, այդ իլյուզիայով ինքը ժողովրդին թալանում է, ինքը թալիշներին, լեզգիններին նվաստացնում է, նստացնում է, ոչնչացնում է, ինքը ամբողջ ատամներով կախված է Էրդողանի ցիցիկներից իր գոյության համար, որևէ ժողովրդավարական էլեմենտ չկա, ոչ իր վարքագծում, ոչ Էրդողանի, Էրդողանը իրան ուտելով կերել է Ադրբեջանին, ընդեղի ժողովուրդն էլ է ընկել մի հատ անասուն վիճակի մեջ, բայց քանի որ ընդեղ կատարյալ դիկտատուրա է ու իր դիկտատուրան զորքը հավաքել, թվանքը հավաքել, եկել կանգնել է, ոչ մի միջազգային որևէ կառույցի, որ ոչ մեկի խոսքին ոչ լսելու է, ոչ պատրաստվում, հետո այդ նույն միջազգային, այդ որ դուք այդ Սամանթա Փաուերի ինչ-որ խոսքն եք տարածում, ինչ-որ էսյան է, այդ պրոստը խոսքը առնելու, այ ոնց Հենրի Մորգենթաուն, որպես ամենի դեսպան Թուրքիայում, Օսմանյան, գրում էր հայոց ցեղասպանության մասին, ու մենք մենակ իրան պաշտում ենք, որովհետև ինքը լայեղ է արել, որ գրի ասի, քանի էստեղ դեսպան է, հայերին սպանում են, ինքը չո բան արել է, որ հայ չսպանեն, որ Հայաստանը լինի, ի՞նչ է արել։ Արևմտյան բլոկը բազար ունի Չինաստանի, Ռուսաստանի հետ, արևելք արևմուտք հագնում են, ինչի ես գնամ մանրադրամ դառնամ, մանրադրամի լվացքաբաններից մեկն է լինի Ռուբեն Վարդանյանը, ինքը մենակ չի, այդ մտածելակերպը հայկական էլիտայի մեջ է, մարդը իրա փողին տեր լինելով, որտե՞ղ է իրա փողը, որտե՞ղ է իրա, որտե՞ղ է ինքը պատկերացնում իրա, իրա երեխու ապահով ապագան, այսպես ասած։ Այդ փողի վրա նստած է, դրա համար չունենք իշխանափոխություն։ Համար մենք չունենք այն ինչ որ ազգային արժանապատվությունը, ու ազգը իր արժանապատվությունը շատ վճռական ձևով, առնվազն 10 հնարավորություններ տալով դուս եկավ փողոց, ասեց, «Էս քեզ նվեր, էլիտա ջան, էս ես եմ, եկել եմ, ես քեզ նվեր»։ Տար էս ինձ ասում է, այն որ ասում արտասուքով լվացի, որ շուտ ես, «Թուրս վեկալ ախպեր ջան, ես թուր եմ»։
Bărni ինձ, ես թուր եմ, ինձ նով հակի թշնամու վզին. Ես պատրաստ եմ. Իրանք մեզ տուն ուղարկեցին, ու մինչև հիմա ժողովուրդ են մեղադրում. Ու ես ձեզ ասեմ, այտենց օրինաչափություն Ռուբեն Վարդանյանի բիզնեսներում է. Ինքը դիցիլատրի պես տաղանդավոր մենեջերներ ա բերում, ինչ որ մի բան են այդ մարդիկ անում իրա վրով ա քաշում, որովհետև ահավոր էգոիստ ա, էգոցենտրիկ ա, ինքնասիրահարվածի մեկն ա, այդ իրա բնավորությունն ա, ես հիմա ասում եմ, ով որ վիրավորվելու է այդ Պրադվինուտի կանանցից հատկապես Երևանյան բնուզ, նա ես նտակոյ, նա, անա դուք մարդ ունեք, արա, միտես լոզա թա պեղեք ուրիշի մարդու վրա, անասունություն ա դա, չի ուտվում, ես կնանիքով հավաքվում, ստատուսներ եք գրում, չուժոյ մարդու վրա, արա, քաղաքական գործի չի, բիզնեսմեն ա, ինչ եք միտես լոզա թա փլնում, ուզեմ Պուտինի բան սիրարված կնանիք, ոյ, ընտակոյ մուշին է, վատեք արա, հկողքը մուշինա չկա արա, չկա չկա տղա չունես, դու աղպեր չունես, իխես չուժոյ տղամարդունը տենց բան լոզա թափլնում, մետի ծաննասունություն, ես չեմ տեսել բան կնանիքի մոտ, հասկանում է, ուրիշ արաբների հույների մոտ չեմ տեսել, ստան հալավ սիմպաթիշնի է, բայց մի հատ հլը դրա տակը հլը, մի հատ փորիտես ինչ է դուզ գալիս էլ, մի հատ նավսիակի, մի հատ իմանանք ով է այդի, մինչև յոթը պար դնում քննում են, գործերը, Հունաստանի Փայ Նիկոլը անենց սիմպաթիշնի տղայի է, որս արև, անենց սիմպաթիշնի է, չեք պատկերասն, բա ձեն ինչ հաճելի է, բա հունարենը ինչ կատարյալ մակարդակի է, բա չէ սիրարվե մարդիկ, ասմի յախկ ես ցիպրսիս չաննասունի թուլը դուս եկավ, հիմի որ ես ենց խոսում, բաղը չեն եք ստատուսներ գրեք, են ինձ մարդիկ է Ռուբեն Վարդանյանի մասի խոսում, ինչ մարդիկ է խոսում, արա, որ մարդիկ, որ չորս տարի ձեզ ասում եմ միատ պաշկերները շեշու պես բաց եք սաղուղություններով, որ մի հոգին ասում այդին Նապոլե ոյն ամեն մեկս մենք ամեն հայ, թե կուսսս 100 հոգի հայ մնացածելի, 300, ամեն մեկս կանք, ամեն մեկս 300 հոգի ենք, մարդկը 3000 հոգի է, այդ մենտալիտետը վերցրեք, արա, հելում ես որպես վերելուծաբան ինչ-որ բան ես ասում, բայց ինքը նենց հետարկեն ես լավ մարդ ա, կամ աննանը տենց բան է, որ մոտիկից հանդիպում ես, ինքը տենց հետաքրքիր ա լավն ա, բայց հետո տենց մի տեսակ բնավորություն ես ասում, աղբայց ես եկել եմ Սաղիթեթ ընկերությունը, Սաղիթեթ պետք կոֆե խմեմ ես, ես դրա համար չեմ եկել, չէ, ես եկել եմ իշխանափոխություն ունեմ, երեխի ջան, ես սիրտս կխառնի, որ ես ամբողջ օրը գնամ ես կաֆե, կոֆե, այն մեկ է, այն մեկ է, այն մեկ, ես կարամ կաֆե գնամ մենակ, ստեղերը գիտեմ, կոֆե խմել էլ գիտեմ, միակ պատճառը, որ գնում եմ ուրիշտեղ կոֆե խմել, ու հյուրանոցի սենյակ ինչա կարի, ես իմ ուզած կոֆեն այփեմ, չեմ ուզում ինձ սիրես, ախպերտո զզվի ինձնից, շանշնից ես զզվի, բայց մեսենջերսն, ասաց սպարտացիների եկեք մեսենջերին չսպանեք, մեսենջը լսենք, Կոկոլը սպարվել է, ոչ մեկ չի ուզում այդ եթիմին, հիմա սաղ կողմերը ուզում են ստավկա դնան, սրան ծիծիխիով հանեն, մի հատ եսի միջ բերեն, օրինակ ուզում են աղքի այդ անասունին բերեն, այդ եթիմի տեղը դնեն, ու տոյ Սորոսնյակը կարա հելնի Ռուբեն Վարդանյան կլնգի, որտև իրենց աղքի գործին, ինձ աղքոյի գործին կարող խփում են, խփում են, բայց այն, որ կարա անգլիական հատուկ ծառայությունները թուրքերի հետ միասին, թուրքի հետ գործ արած Ռուբեն Վարդանյանի մասին, հելնի ասի, ինքը մեզ համար պրոբլեմ ա ատեղ, Արցախցին էլ հենց դրա վրա է ռաշոտ արեն, Արցախցին հելնում ասի, ինձ մենակ հերիքա, որ թուրքը ասում ա, որ ինքը վատն ա, վսյո ուրեմն թող ինքը լնի, այդ մի հատը լավ կետ ա, վատ չի, բայց այդ մի կետը, այդ հերիք չի, այդ իրականությանը չի համապատասխանում, անգլիացիները հենց շատ լավ խոսք ունեն, ասում ա follow the money, հետևիր փողին, ուր ա գնում փողը, դաշ եթե գալիս ա Մոսկվա, Մոսկվայի փող կա լուրջ, որի թելը Լոնդոնում ա, ով որ սա չի հասկանում մուածի ու մյուս անվտանգության բաների հետ առնչվում ա և այլն, դուք պետք ա բացեք ձեր մտա հորիզոնը ու չթերագնահատեք, անգլիական ծառայությունները ինչպես են ներթափանցել ողջ 90-ականների ընթացքում, այ ոնց մեր ԱԱԾ-ն են գլխատել արևմուտքը, հիմա որ մենք տեսնում ենք, այտենց գլխատել են Ելցինի ժամանակ, հիմա Պուտինը փորձում է այսենց կետ-կետ, ես շատ զգուշ, խորամանք, տեսեք ինչքան տարի է, չէ, քանի տարի է, ու իրենք ռաշետը դրել են, որ ռուսները ինչ-որ մի պա, այսքան տարի նույն իշխանավորից հոգնելու են,
Cunenă care că cana apa care nu ați că gândim că mergi gorță că șarul nu când ci când porți mă cător cător hai tava ki. Își vor mi-pa ai et irar ha ca sogeli tânere vor stech pogne își când de ușna uzecne irar în ha knelu. Vot efteri pogă uzuma sadri ai anderi ușin uzecne nu et zecne că roh zimvorin. Hoga pașpanelu patrast hai reni că sang cât sogi e crot hai vne nori hai reni că patrast mi gnalu patrast zimvorin uzuma sabotajani. Uzuma candinersit. Uies amenor emet cartum. Ies amenor cartum em foreign policy, cartum em George Friedman-i verlucuționere, national interest nem cartum. Ies amenor em dran hetum. Ies im khelkits ambagh zambagh chem asum, vorov hetem inchvor taifi em patkanum. Ies voch mi taifi mes chkam. Ies zzvum em taifabas vichaknerits. Taifabas vichakits vadban luboy petutyan hamar chka. Nayts aveli vadban, aveli khagts kegatsin. Chka. Եվ որ այդ մարդը խոսած Մոնթեից իրա otherwise շատ անիմաստ ճարի մեջ, ես հասկացա, որ տեխնոլոգիա է աշխատում, որտեղ ինքը իրանով չկա այդքան։ Ու ինքը նույն Նիկոլությունը արեց, ինքը ձեզ բոլորիդ թրիչքաձև տնտեսական աշխո ստացավ։ Ես կբերեմ իմ միջոցները, իմ կապերը, այդ գիտե քանի տեղ եմ լսել։ Ուր գնում է դա ասում։ Այդ կուտակել է այդ լվացած, ինչ որ բիզնեսներ է բացել, բերել է շատ հմուտ լավ մենեջերները, որոնք ինչ որ բան են խելքի բերում, ինքը այդ քաշում է իր վրա, չի սիրում մրցակցություն, չի սիրում իր կողքը, մի հատ ուրիշ մեկի աստղը հանգարց փայլի, այդ որակի մարդը։ Ես հիմա ես կասեմ, կարակ չհավատա, կարակ ինչ ուզում եք անեք։ Ինքը գիտի, որ ես սենց եմ իր մասին մտածում, աղբեր ջան, իմ ինածը թողակառակ կապացուցի, ասի, աննա աղջիկ, կտենա զենքը ձեռից գնալու եմ մուշն ու վանը ու սասունը հետ բերեմ։ Բայց ես իրան գիտեմ անցած տարի ես վաղթ, ինքը մի հատ հիմնադրամ էր բացել, այն որ մի միլիարդն էլ պետք է Արևմտյան Հայաստանում հենա-հենա ներդներ։ Ես ֆրանսիացի բայց չկա չէ Արևմտյան Հայաստան, կա Թուրքիա։ Հիմա Արևմտյան Հայաստանը հետ ենք բերել, ու տենց ինվեստիցիաների կարիք ունի, ու տենց լայեղ ես անել մի միլիարդը դնես։ Ես իրավունք ունեմ այս կետն էլ օգտագործեմ, որ ասեմ ՉՏՏՊՆ-ը։ Ունեմ, չէ՞։ Դուք կարաք չէ՞ այնենց լիդեր բերեք, որը նման մտորումների տեղիք չի տալիս, չէ՞։ Մենք արդեն Նիկոլով հասկացել ենք, սաղ Արմեն Սարգսյանով սաղ հասկացել ենք, չէ՞, սաղ ջոգել ենք։ Բան, այնտեղ Լևոն Մնացականյանը գալու է, այնտեղ Բակո Սահակյանն էլ է, ինչ-որ մի բան է երևում, ինչ-որ մի բան անելու են, ինչ-որ մի եսիմ, ինչ է, որ սենց։ Բակո Սահակյան, Լևոն Մնացականյան, Ռուբեն Վարդանյան, եք սպասում, որ ինչ-որ բան անեք, really? Ոնակ այնտեղ Դավիթ Բաբայան կա, պետական նախարար է տենց վրաս պետք, որ ռուսների հետ լեզույա գտնում, այս ինչ հետ լեզույա, Դավիթ Բաբայանին դրեք, ասա, տեղացի է, մարդից նորմալ մարդ է, խելքը տեղը, շնորհքը տեղը, ամեն ինչ, ի՞նչ հարց կա։ Իր է իշնապակաս, այդ իշնապակաս, որ Ռուբեն Վարդանյանը բոլ ունի դրանից, չունի։ Դավիթ Բաբայանը, որ խոսում ես, այս օրինակի համար եմ ասում, որպես վերլուծաբան, չէ՞ լեք ասեք, այսի Դավիթ Բաբայանի համար, դա չկա տենց մեզ այդ մարդու հետ, կյանքում մի անգամ պատահաբար Արցախու փողոցում եմ տեսել, վսյո։ Ոչ խոսում եմ, ոչ բայց չունեմ այդ ձերեն, որ մի հատ զանգեց, ինչ ընտես ինչ արմետ, այն մեկը զանգեն մեկին, այն մի հատ մեսենջերով արանքը սենց գրետ, ինքը որ սենց ասեց, այդի բամբասանքը, այդի կստացի քրիստոնեության օրենքին դեմ է այդքան բամբասելը, բամբասանքով քաղաքականություն չի ծնվում, բամբասանքից մեռնում են պետություններ, ու տենց էլ եղել է մեր պետության հետ, օքեյ։ Ու ես չեմ պատրաստում ձեր բամբասանքների ճահիճը մտնել ու ասել, այս ինչ մի քաղաքագիտական իրավագիտական մտքի ալիքներից բաղկացած, այս ինչ մի ծով ախպեր, ինչ Էգեյան, ինչ Իոնիան, ինչ միջերկրական տարեկարը, բերեք ինձ Երևանյան բամբասանքի ճահիճները, լողամ եւ զգամ որպես ազնվագույն ձուկ, ինչ չէ նաև մուկ, հորս արև։ Մի բերեք դեմ տվեք ինձ մարդ, որ ես որ կողմից դնեմ այսպես էսս փայդուրները փիտեմ, որ վերլուծեմ, սաղ կողմերից անշահավետ դուզ գա։ Մարդ բերեք, որ շահավետ դուզ գա։ Ասում եմ, կարող է ինչ որ մի պիրյուտ պետքա այսրան սենց։ Օքեյ։ Կարող է անգլիացի իրանց փայ, ռուսները իրանց փայ, ռուսների շրջանակներում պրո անգլիացի, որովհետև դի այդ էլ ինստիտուցիոնալ երևույթ չի ախր։ Ասել են ապե գնա, բա, ես է արա, հետո կայլ ես կգնա սարա։ Որտեղ է գումար բերելու, որտեղ է ներդնելու, ես ի միջոցները կներդրեմ, չի գիտեմ ինչ Էսյան էյան, վաո, որտե։
Պատերազմից 5 պակաս երկրում, էդի նույնը, ոնց որ Նիկոլը Արցախի պատերազմից առաջ, հենց Սաղիթ ինչ էր ասում. Արա դաշե բան էին, հիշում եք, մի հատ նկար էին Սաղիթ տարածել, այն անասունը Վիկտոր Ենգիբարյան, հիմա Գերմանիա դեսպանը նստած յետիմ շուն անասունը. Էդի հորը սարև, ոնց որ բանը. Եղևնու ծառի վրա շիշ կալնի, գարուն ասնի, ձմեր ասնի, ամառ ասնի, աշուն ասնի, այտենց մի 4 պակալենյա, այս շիշկեն այտենց յետին չորացած առանց սերմ, առանց մեզ կախած մնացած լնի այդ ծառից, մեկ է մի հատ ճիճու, մի հատ հերթական գարնան անգամ, գա այսենց կրծի, այդ հատվածը որ դենք կախված, այդ այսենց ընգնի դուզ Գերմանիա Հայաստանի դեսպանատան գլխին, այդ դարը դեսպան. Այդ անասունությունները, ոնց ասեմ, չեմ հասկանում, որ կողմից սկսեմ, ես ձեզ սա իմ տեսանկյունն եմ բացատրում. Այս ամեն ինչին ամեն օր հետևելով, ու սա ճիշտ է դուս եկել։ Պատերազմից առաջ Վիկտոր Ենգիբարյանը անասունավարի մի հատ նկար էր, չէ՞ դրել, տոլի չինացի ինվեստորների հետ էին, տոլի հետո հետ էին խոսած, տոլի արաբների, այն որ մի հատ ապագայի քաղաքի բաներ է դրել, նկար էր դրել, սենց բան, սուպեր, բուպեր, դե չգիտեմ, երկնաքերներ, տեխնոպոլիսեր, չգիտեմ, խոսքի ես նայում եմ Սաուդիի գահաժառանգը, դնում է, ասում ախպեր, անապատի մեջտեղ 170 կիլոմետր, ասում տրասենք սարք է, ընտիր ասֆալտով, որ կարիք չունի, տարին 12 ամիս ասֆալտա պատվի, ալը ԽՍՀՄ նախկին երկրներ, այս 171 կիլոմետրանոց ճանապարհի երկու կողմին կառուցելու ենք աշխարհի ամենա, ինչ է, արհեստական բանականության տեխնոլոգիաներով ներմուծված խելացի քաղաքը։ Ասենք ինքը ասի, ասեմ հա, բայց Վիկտոր Ենգիբարյանը ու ԿՊ-ն Սաուդիի գահաժառանգ չեն, չէ՞, այտենց քոքված ժողող բան, չէ՞, տակիս մասը հասկացող։ Եթիմ են, չէ՞։ Ես գորմ է ասում էի, ժողովուրդ պատերազմ ալնելու, բան են պատրաստում Ստեսյանեն, բանը, այդ ծառից ընկած շիշկ են, որ ճիճուն կրծելա, որ տենց ընկելա, նկարա դրել աննա ջանսվա ապագայի քաղաքը կառուցելու։ Հորս արաբ լրի մեշով պապի պատմություն, այսի պլպլուն բանով թղթով կանֆետա ցույց տալի։ Եկեք սաղս դրուժնե մտնեք այդ կանֆետի մեջ։ Պարզվի են, որ բան է, ժուկերը, որ գալիս են պամիդոր ուտելու, պամիդորսս մեկը բացում ես, սաղով մտմես, սկսում են ուտել։ Այդ դրա համար տես ձևեր կա, չէ՞, մեկի ինչ-որ պամիդոր են դնում, բան, թույն մեջը Բանեսյանը, ժուկերը մտնեն, մեռնեն, մնացած ժուկերի մասը ժուկեր մեռնում են, չին չեն գալիս։ Այդ էլ հայերի հետ անում։ Թույնը մեջը դրանց կանֆետի վրա գնում, արա ինչքան թուղթ ավելի ճրճրան պլպլան եսիմին, նա համախմբել է, ի՞նչ նա համախմբել, Արցախցի Ռուբե Վարդանյանի կարիք ուներ, որ համախմբվեր, հորս սարև իսկականից։ Լևոն Մնացականյան և Բակո Սահակյան, դες տղամարդ տղեկ եք, չէ, դուք խնդիր ունեք, Արայք Հարությունյանի հարցերը լուծել ունենց ոնց պետքա։ Թե օի, այն վալիդ նոշկը բալիդ ռուսները ձերքերս կապել են, Նիկոլը չեր թողում, Նիկոլի կնիկը էս էր անում էր, ես դրա համար չկարացա։ Ձեր ինձ իրեսները որ դեղա վապշե։ Ես խի պետի ձեզ ինձ որև է մեկին հավատամ։ Ես ինչքան որ կվրտում եմ Հայաստանի քաղաքական դաշտի տղամարդկանց, որ ոչ բան չեն անում, երկու հատքանը ձեզ ա գալի, արա, ուր եք գնացել։ Խի Արցախը շրջափակման մեջ հիմա։ Ես է նստեմ այսօր ապսուրդից մեռել եմ, որ սենց ասում եմ մի հատ լրահոս հայկական Մամուլեսյանեն, հերթով, լեչինի մի ջենցքը լ առավոտ ԵՄ-ը, իրավունք թերթը, նյուզ ԵՄ-ը, Past Info-ն, անունենի հիշում եմ, երկիր մեդիա, սենց, այն որ վսյո պրծավ հազնել ենք արդեն, հելանք տներով հերթական կապիկությունն է ու մարդկանց էլի բան ենք անելու ու էլի շարակցեք ժողովրդի ջեբը, Ռուբեն Վարդանյանն էլ այդ շկոլայից։ Հերթական լավ մենեջերին հանում լարումը շարկցում է իր ջեբը, ինչ որ իր անասունություն ապիկարությունները կա, ուրիշի վրա է շարկցում, անընդհատ վիտիլատրի պես մարդա փոխում։ Մյո սրան ասիրում, մյո այն մեկին ասիրում, նիստաբիլն է ոմբշիմ։ Որտև չունի այդ, այն որ այն օրը ասում էի, որ արդյունաբերական պրոցես անցած բիզնեսմենը ուրիշ ձևա ներկայանում, ուրիշ ձևա ներկայացնում իր աշխատանքը, ուրիշ բնութագրեր ունի, քանեն որ փողը լվացվում, որ հայ հեշտ է եկե փողը, դի չես կարա վրիցդ մաքրես էլի։ Ու պրիչոմ էտի ազգություն չունի այդ որակը, տենց արաբ կա, որ այդ ձևա, տենց հույն կա, որ այդ ձևա, տենց հրեակը, որ այդ ձևա։ Աշխատող մարդը, այտենց պատահաբար եսի միշտ ձեռնգացից, դրանով է տարբերվում, դոդի գագում, չիմը չի ջոգում, էլ ես ոնց եղա, որ ինքը սենց դարավ, չի ավատում, նա որ չգիտի ինչ անի դրա հետ։
So ինձ մի բերեք, մեկին ինձ որպես սուրբ մի ծախեք, ու մի ասեք, որ չի կարել, հիմա անեն ժամանակա, իրա մասին պեջի եսի մենչ, խի, Արմեն Սարգսյանի, հիմա անեն ժամանակա, պեջի իրա մասին, խի, որ ժամանակն էր, հպշիրի ժամանակ, բա այդ ժամանակ չասեմ, բա իպ ասեմ, Ես տիպել է, որ Ռուբեն Վարդանյանը գաղատեն նստի, վերցնի տվյալներ Արցախի բանիք, իմ պրոբլեմը հետա, անվտանգային, ռազմավարական, ուժային դատաներ վերցնի, ինչ-որ մի մարդ, որը եսի, չի գիտենք էդ ովա, կակ մինիմում չէ, կակ մինիմում Արմեն Սարգսյանը, աննա ջան, դե մի քիչ հարգանքով, դե մի քիչ այտենց պեջի, դե մի քիչ այտենց եսի մինչ, այն որ սենց, հա? Ինչև ատենքում մարդ էր մոտեցել, ասում ենք իմ մոտ ընգերնա, կլնի մի քիչ ասենց բարերով չի խոսա, սենց ասում եմ, եթե ենք այդ մարդը երկիրնա ծախում, ի՞նչ բարերով պետք է խոսամ իրա մասին, ասում ենք ճիշտ ես ասում. Ճիշտ ես ասում, ասում ոչ թե որտեվ հետս համաձայն է, Ես որ չի կարա ինձ ոչի բան ասի։ Մենք նրա հետ ընկերներ ենք։ Մենք նրա աշկս լուս, պսակվեք, արա։ Ռուբեն Վարդանյանի հետ մենք ճանաչում ենք, նա բարի գործ է։ Պսակվեք։ Պետության հետ ի՞նչ գործ ունեք դու եւ դու ի՞նչ գործ ունեք պետության հետ։ Հիմի խոսքի Իսրայելի ամեն լավ բիզնեսմեն կամ Հունաստանի ամեն լավ բիզնեսներ, էլ ասք քանի որ լավ բիզնեսմեն է, եկել եմ Կիպրոսը փրկեմ։ Կիպրոսը ժորժը կթքերեր ես ինք, ասեր արա, անգլիական ծառայությունների, չինացիների, Իսրայելի, ռուսների հետ, ո՞նց ես զնավադից անելու։ Այդ շկոլա է, չէ, այսինքն այն իրավիճակում պատերազմական, ռազմական, որ երկինն է, կակ մինիմում ուժային այդ ամեն ինչից են, որ սենց քոքված մեջից ինտուիտիվ են, որ սենց քամին գալիս է, քամին մեջ կարա հաշվի, քանի հատ բան կա, Թուրքիայի քաղաքացու վիդխ կա մեջ է, էլի, կամ Պարսիկը, տենց Վիչիսլատյան, այսինքն քայլող վիճակագրական կենտրոն, դա տենց է, չէ, տենց բան է, չէ, ինքը ոնց է կարում, տենց քնաստեղը կարա փող լվա փող աշխատի, չէ, Այդ նույն ձև անվտանգային համակարգի ծանոթ մարդը, որ հենա այն օնեք մոնթեն, չէ, այսինքն օթից բռնում ջոգում էր, չէ, ու դրա համար երբ որ փողի ինտուիցիայով ապրող աշխատող մեկը գալ ինքն իրան մոնթեի հետ համեմատում, արա ուզում եմ գյամեմ գլխի նորը սարեմ, եթե ոնց որ Ռուբեն Ավաջանի պապիկին, մամա պապիկն է, իրա ձերը բինտա փաթաթա սրտիկի ձե, բունկեր շլուխենը կեղտոտ ոչ լոտ մազին եմ եթե Անգելա Մարթու վրա, փողոցները, ու տենց տանում են, այդ ու մոնթեն ու մոնթեկինը, այսինքն այն ինչ որ մեր համար սրբություն է, որ մոնթեն չի իմացել, որ ինքը մոնթեի ալնելու, մոնթեկինը չի իմացել, որ ինքը մոնթեկինը ալնելու, այսինքն իրանք իրական են, իրանք չեն հասկացել, այս ուրա ինձ տանում իմ ճակատագիր, ինքը ասել է, ես հայրենիք եմ ուզում, գնում է դեպի հայրենիք, Ես անասունները, ով գալի մտնում է մոնթեի դերի մեջ, աղբեր ջան, դու քեզնով չկաս, միա տենակ, ով ա, կարող է ռուբո պատրոնդաշ ես դարնում, կարող է չգիտեմ, ինչ ես դարնում, սարերի ռուբոն ընդե, չգիտեմ, Ղարաբաղի արծիվը, ինչ որ չգիտեմ, կա չէ, տենց վագրեր կան, առյուսներ կան, դու էլ կարաս ձիրն ես խոսքի, բան, Արցախյան նժույգ, ազնված ցեղ եւ չգիտեմի։ Ու անգած ուզում են մարդիկ զորով իրանց համոզեն, որ ինքունի Արցախյան արմատներ, արմատները սենց ճույցիսը հետ են կանչել իրան։ Ախպեր մոնտեն չուներ ոչ մի արմատ։ Արևմտյան Հայաստանից ես չունեմ։ Արցախ հետ ոչ մի արմատ չունեմ, ախպեր ջան։ Բայց հորս արը մեկ Արցախին գա կպնի։ Խիկ զորով կուրքեր ստեղծում, ասի խիկը տես, ասի հերիք չես քան կուրք, որ թքին վրեքներդ վրեքներովը տանցան սպանին ձեր երեխեքին։ Հերիք չի։ Չեմ ասում հանեք չստիկով լարեք, եկե ակմ խաղացրեք ձևերը գիտեք, չէ, տենց ոնց եք տենց բան, ուրիշ գեղերից, ուրիշ տեղերից, որ հարս մարսը գալի, ոնց եք հարիքներին խաղացնում, սա խաղացրեք ես եթիմին, բայց ես մի ծախեք, որ չէ տենում Ղարաբաղցի կանեք, որ բան, աշտան, արա, մի վիճակը տնայի հլը, մի հատ ոնց ես հասելը, դա ինքն էլ է արել, որ դու տեղ հասնես, Սերժի ժամանակ իրա բիզնեսները Հայաստանում կրկնապատկել, բազմապատկել, փող աշխատել Էսյանեյան, հելը տղջիկ էր տալի հրապարակում, իրա քրչերով, իրա քրչան տանասում պրոյեկտներով։ Վիզիցիլ ինքը պրոգրես և մոդեռնիզացիա, օպտիմիզացիա, նանանանա, կանալիզացիա, հայտ էր, ուզեր զարգացնել էր ուզում բանը տենց, էլի։
Ինչի՞ Մագամեդով եղբայրների օրինակը բերում, ոտենց իրան դագիստանյան վերսիան են դրանք։ Այս հիմա ասես անցած շաբաթ երկուսին այսքան դատավճիռ են տվել, պետք է գնան նստեն։ Դրանք էլ են անգլիացիների համար փող լվացող ֆրոնտներ, ու պրիչոմ այս չէ, հենց այն է, որ փող է լվացվում։ Օրինակ կարևոր Սևծովյան նավահանգիստների տենդերներ էին ուզում վերցնել, ու նավահանգիստները ռազմաստրատեգիական կարևորություն ունեն Ռուսաստանի պետության համար։ Կոնկրետ Մագամեդովների դեպքում իրանք գտել են, որ այս մարդիկ ոչ միայն տենդերներ են մասնակցում, այլ չերես իրանք կիպրական օֆշոր ու իրանք կիպրական օֆշորը ներկայացնող իրավաբանական ֆիրմա փոխանցվում էր անգլիական հատուկ ծառայություններին։ Putin's People անգլիացի Financial Times-ի լրագրող գրած գրքի մեջ ներկայացված է այդ պրոցեսը, որ խնդիր ունի, որ ես բացատրում եմ ու որ ես կին եմ, ինչ որ տենց ջայլ եմ երևում եւ այլն, էմոցիաներով այմ խոսում չէ կարում, նստեք, քանի որ տենց դուք փուփսիկներ եք, ասես մոզգ եք, դուք տենց ծանր կաստում շլվայնց խորոված քյուֆտաներից հետո ստար կծխեք, տենց առողջ ծխախոտով առողջ տենց ծուխա, տենց կնե, ու նստեք ու այդ գիրքը առանց քնելու կարդացեք, օքեյ, շապիկից շապիկ, առանց քնել, առանց բղկալ, առանց այդ ամենից հետո ռոպեր մեկ տուալետ վազել, այնտեղ ձեռի հետ երեխեքին էլ էլի, եթե մասնակցում եք իրանց դասիրակցությանը եւ այլն։ Մի եկեք ինձ պրետենզիաներով, ես ժամանակ չունեմ, ձեզ նստեմ ֆուտնոթերով, ռեսերչ ձեզ ներկայացնեմ, ու հասկանում եք, իրանք իմ հետ դիբատ չեն անում թեմատիկ։ Այդ դիբատ անում են բանի դիրքից, իրանք այդպես լուրջ տղամարդիկ են, իրանք այդպես ցաներ դուրամ դի աբացուցես այդ քո ասած, դե դու գիտես ինքով Խոսքի դոդի գագույի ախրանի Վարսավիրի ախպր տղեն է, էտի դու չես կարի էտի տենց խոս ասել, ասենք Financial Times, դե Putin's People, ինչ անգլերեն գրքեր ես ասում, քուրի ջան, դու պետք է ապացուցես ինչ ես դու տենց ասում, էտի տեն։ Ասում ես ապե ապացուցումը պրոստը քո հայրեն չի ձգում ինձ հասկանաս, հիմա դա դես նորմալ լեզվով բացատրում եմ։ Այդ նույն ձև ոնց որ ՀՊՇ-ում ասում ես սրանք էս երկուսը սրանք իրար հետ են, մեկը նրա հետ են, մեկը նրա, էսի չի լնելու, էսի չլալիք է, ընտրության է գնում, ասում ես սխալ է, չի կարելի ընտրության գնալ։ Հորս արի, ոնց է պուջ ուր երեխե կլնեք արա, ես էլ վազում եմ, մեկ մատերն եք շտեպցելի մեջ դրում, մեկ ուղեղները գլուխներով մտնում եք ունիտազի մեջ, մեկը ոտերով մտնում է խոլոդը, այն մեկը չգիտեմ բանը միացրել է, գազը միացրել է դուխովկի, քայլում է մեջը, ասես հերթով քաշում եմ արա, հորս արի։ Ու այդ քանը դες ջաջի չեք ջոգում այս աղ որ ես բացատրում եմ, տիպը դուք չգիտեիք էսի։ Հորս արեմ, ուզես բան է, էլի ասում ես Սախպեր ջան, գամ Երևան բան անեմ, այդ շկաֆը, այդ կարևոր է որ երեխեքին որ մեծացնում ես, էլի չոչ են անում քայլելու էտապի, պետք է գնա մի ձեռով խաղալիքը ծամում ա բան, այս մի ձեռով սենց մեկը դնում ա տակածրած արթուկի վրա, այն մեկը գցում ա դուխովկի մեջ, բան որ ասում ես բալես ձեռը չդնես բանի վրա, գազօջախի վրա, ու իմ երեխենը նախ դնելու է, որտեղ խի ասում ինձ, մշեցի ա, չէ՞, ես խես ասում, նա դու մի հատ տենակ ես կրակը ո՞նց ա վառում։ Ու դա ձեր բաները, ես էլ այդ պլաստիկները առած, այդ որ շկաֆի դուռը չբացվի, խաղադրինքի դուռը չբացվի, դարակը բացելու ցանկուն գլխին խփի բան չլինի, վերք չբացվի։ Այն մեկի ունիտազի կափարը չի կարանա բացի, այն մեկը շտեպսելի մեջ մցնի չդրծնի էլեկտրականությունը, բայց այդպես վիճակի մեջ ոնց որ ընենք, սաղ կանայք, հայ կանայք, կանացով ընկել եք այսպես բան ենք բացատրում, որը ցարե բանը։ Շալվարը դուք հանգնեք այդ սաղ վազվզոցը մենք անենք։ Մի բերեք, ասեք, որ այսինչ մարդու մասին եկեք հիմա, չգիտեմ ինչ չանենք, մենք բան ենք, ես երամակի բան չեմ, էլի անդամ չեմ, այսի թայֆա չի, այդի տենց չի, էի մենք ինչքան խոսանք, ենքան լավա, նա դիմանանք, էլի ուր դուց եք, ինչ եք, ուր այդում, շկանով, ում էդ, չի իմանանք ապե։ Էլի տանի մարդկանց քայլացնի հետ բերի, Բերձորի ճանապարը, որ դուս գան այդ անասուն թուրքերը, ընդե հայտնվի ադրբեջանական պահակակետ, ու այդ սաղին ձերտա, օթանավակայանը բացվի, ընդեղ սկսեն արևմտյան երկրների ինքնաթիռներ եւ այլն իշնել հելնել, ու մեզ տանեն դեպի փափուկ ուժի առարկայական ոճի մեջ ադրբեջանի կազմում Արցախ կողոցու ճանապարով, Զանգեզուրն էլ հետը։ Մենք իրավունք չունենք այս պրոցեսում հարցեր տալ, ու եթե ես հիմա այդ հարցը չտամ, հետո բանը բանից անցնի, այդ հետ հայացքով հարցեր տալը ամենավնասակար երևույթը, երբեք դրանից կտրվելու։ Ես խնդիր ունեմ իրար հետ իրար խնդիրները նորմալ նալեզից չանող եկեք տղամարդկանց հետ։ Մար
Մարդը իր թայֆային գրկած, այսինքն անասունություններով զբաղված ու երկիրը ֆակտիչսկի ձեռից գնում է։ Միակ մարդը, ում պլանները տեղի են ունենում, իրականացվում են Հայաստանում, դա Էրդողանն է։ Միակ մարդը, գրածը տնկվել է Շուշիի վերևը։ Հայրը խոսում, ասում է, դե խաղապահների գոտին թող խաղապահն է, չգիտեմ ինչ։ Այդ նույն մարդը, որ ասում է, ինչ են Արցախին ուզում Ռուսաստանի, չգիտեմ ինչի մեջ մտցնեն, մեկ որոշեք ինչ եք ուզում։ Խեք Նիկոլ Բերում իշխանության։ Մարդը գրքի մեջ գրել է Արցախը հանձնելու եմ, չեմ հավատում, որ Արցախը Հայաստանը։ Ինքն էլ եկավ, չէ՞ Ստեփանակերտի հրապարակ, Արցախցիներ ջան, էլիտենց չէ, լիքը սփյուռքը հայեր, համահայկական խաղեր, չգիտեմ ինչ, սաղդ գնացիք հրապարակ հավաքվեցիք, հելավ ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ, դուք ծափ եք տալիս, ես լացից մեռնում էի։ Իմ այդ սաղ էպոխայի լայվերը, անցած տարի ես վախտվա լայվերը պատերազմից, այնքան եմ նայում եմ հիմա, այնքան եմ լացել։ Այդ ֆրազը ասեց, գիտեմ, որ պատերազմը գալու է։ Այսը հելը ասում է, ես մոնթեի եմ, ինչ-որ բենզինի գինը հաշվելու, ինչ-որ սաղը լավ եք ապրելու, որտեղ եք ապրելու, որ սահմաններում, որն է բաբո ձեր հայրենիք, բաբոն ձեդոն ում դրոշի տակ են ելնելու։ Ինքը դրոշին պրիսյակ կերած մարդ, հա՞։ Ինքը Արայիկ Հարությունյանի հետ ալամկյանք առած դրած առևտուր առած նույն առևտրական եթիմի վաստակները թուրքերի հետ։ Հիմա ինքը Արայիկ Հարությունյանին խոսքը կտրելու է յանը։ Ամեկիլը խաղաղության ղուշ խաղա, խաղաղության բայ ղուշ, ոչ մեկ էլ նորմալ լադիշ չի կարում անի։ Ու քաղաքական գործիչ չի, ռազմական գործիչ չի։ Մարդը, որը փող ունի, հետո իմ համար այդ խնդիրը, ես Թուրքիային եմ հետևում, Թուրքիայի նախընտրական ամբողջ արշավը, հետևում եմ Իրանի հայտարարությունները, չեմ հասցնում, ժամանակ չունեմ այդ սխ փոխանցելու, որովհետև մի ինտրիգը մյուսին է հաջորդում, չեմ հասցնում, պետք է ինտրիգը բացատրես, քաղաքական նորմալ վերլուծությունը թողած, դրա շուրջ համախմբման սերմեր ցանելու փոխարեն, հերթական անասուն մեզ իրավից բաժանող, իրար չհասկանալու ովդ ներտվող, ինչ որ մի թեմա, այդ սաղ այդ Հայաստան դաշինքի ֆանարիկ խաղացնելը, այդ սաղ դաշինքներով պատիվ ունեմնել հետ, այդ որ այդքան մարդկանց հրապարակ քայլացրի, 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 տեսանք ինչով ավարտվեց, հիմա Ռուբեն Վարդանյան ֆանարիկը առել արցախցիներին է ման տալիս, գեղեցիկ ճար, գեղեցիկ խոսք, ես մենակ ծովինարի խոսքն եմ սիրել, ծովինարը Երևանում է պետք է խոսա։ Ես լիքը մարդկանց վրա է ազդելու է, չէ՞, որովհետև հայրենիքից է խոսում մարդը, ոչ մեկինը չի, այդպես բաներից վախում եք։ Մինչ այդ, եթե ինքը իսկապես այդպես հայրենասեր, հայրենանվեր, հայրենատեր, բլա բլա բլա, ինքը թող ինվեստանի, այդպես մարդիկ գան իշխանության, ինքը զակուլիսիա գրողուսով ջանդամ մնա, ինքը իր կախվածությունը չբերի կախի Արցախի վզին կախվածություն, ասի ես այդքան չկամ, ես գամ վատ ալնելու վերջը։ Նիկոլը, որ թուրքին ծախվել էր, կարար այն ժամանակ տորմուս տար, ասեր հորս արև, չգիտե Եսյանը, ես հետ եմ քաշվում, մի հատ ուրիշ մարդ թող գա, աննասուն եթիմ շամպես ես ծախկվել, մինչև վերջ պետի գնա սաղ, մինչև վերջին հայր պետի ծախի, աննել դնեք, ռուսն է իրան բերել, ռուսն է իրան պահում, չէ, Ռուսաստանը ունի մեկ հստակ քաղաքական գիծ, ու այդ ասում է ինքը, ասում է, ում ուզում եք բերեք, ինչ լիդեր, Սաակաշվիլի, Զելենսկի, ինչ գրողուսև ջանդամ ուզում եք բերեք, ում ուզում եք բերեք, մենք չենք միջամտում, ձեր պրոցեսներում ուզում եք բերեք, բայց ով էլ որ գա, մենք նենց ենք անելու, որ Ռուսաստանի պետության շահի գծից ինքը դուրս չգա, մեր պետությունը շահ ունի, այդտեղ կեսական շահ, ոչ թե կապիտալ, ամեն ինչ անելու ենք, դուք համակերպվեք, դուք հելոք ասիք, չէ, դուք հետ չէ ծապ տալի, ձեն տալի եթիմին, նախկիններին անուն էր կպցնում, Սերժ Սարգսյանին անուն էր կպցնում, Իսկանդեր Բերած Մարդուն անուն էր կպցնում, դու գնում եք Մոսկվաներում, ինչ էր ասում, ուտոլի մեշկները տա ծրվում, ուտոլի չգիտեմ ինչ, ինքին դուրս տո մեշկը ծրած, Սամալուտից բերի վրայի ասես, ասֆալտի վրա իշնում է ու պաչում է բոլոր ռուսական ոտերը, կոշիկների տակ, այդ ռուսն է իրան կառավարում, թե դուք եթե ճիշտ վերլուծաբաններ եք, այն գլխից պետք է իմանաք, որ գա նման բան, նման եթիմ, ինքը շատ ավելի
ճկվողը, անվողնաշարը, այն էլ Ռուբե Վարդանյանը պես ոչ կրվածա, ոչ քաղաքական գործիչը, ոչ ռազմական գործիչը, ոչ անվտանգային համակարգը հասկանում, ոչ մի բան, ինչ որ աբստրակտ ժողովրդավարություն են խոսում, այն է, որովհետև Սերժն ըս բանը անվտանգային համակարգերի երկրում ստեղծել, պաշտպանություն բան ես կոմենկում, երկիրը նորմալ իր համար իր սահմաններով կարասնստես լեզուտ միջև Երուսաղեմ գցես, ասես ես ժողովրդավարություն, անցյալ օրը միասին ես ու դեմոկրատիան կոֆեին խմում, հետո դեմոկրատիան շատ հետաքրքիր բան ինձ ասեց, այն էլ շատ հեշտ է. Ատենց էշեշ լապարոշ բաներ դուստալը, երբ որ ուրիշների տղեքը սաղ սահմանը ու սաղ ամեն ինչը պահում են, երբ որ քո սաղ ուժային ձյաձերը սահման ու ամեն ինչը պահում են, երբ որ Բաքվում մեկը նստած տուալետում հիշում է, որ Հայաստանում մանվել կա ու տակն է անում, ավելի ինտենսիվ ու փորկապությունից փրկվում է, ուք պետք է մերսի ասեք անվտանգային համակարգի համար, որի պայմաններում դուք կարաք նստեք ինչ-որ ժողովրդավարություն, ինչ-որ իզմից խոսակ, իսկ դուք չունեք դա, Ռուբեն Վարդանյանը էլ է գալիս, Պուպուշ Հեքիաթներ է պատմում բաների մասին, որ ինքը արձերն չգիտի, չի արել, չի աշխատել, չի հասկանում, չգիտի այդ մարդը, կարա ձև տա, շատ սիրուն, ոս փող տա, փող տա, ովոր չի ավա, փող զն, փող, փող, բարեգործություն, Բակո Սահակյանի և Արայք Հարությունյանը, Արայք Հարությունյանը արդեն բանա տենց էլի, տիպը, գնում ա ստվեր, Սահակյան իրար հետ գործ արած, բիզնես արած, ահա, շաս, նենց որ ես են են բոլոր կետերը, որով ես չեմ վստահել, չեմ հավատազը, չեմ վստահում, չեմ հավատում և չեմ վստահելու, չեմ հավատալու, մինչև չտենամ, Մոնտեյսը խոսաց է, կվերցնես զենքը, կգնաս ճամփեն, կբացես անենց, որ ընդ ոչ մի ադրբեջանական պահակակետ չլնի, ոչ մի արցախի կտոր հող, ոչ թե զիջում չես անի ադրբեջանցիների, նո, արցախի հանրապետության անկախություն, էտ, էտացելը, ոչ թե որ դու զիջում չես անի, ուրիշ ձև կբանակցես, դու չես կարում բանակցես, ու չես տիրապետում բանակցային պրոցեսին, դու մաքսիմում Շուշիի մսկիթը կառուցես, թուրքերն են մտնել Ոռնան մեջը, որտեղ դու անհերատես ես, նաև չտես, անհերատեսությունը գալիս է չտեսությունից, it's like an egg or chicken, which one was first, այդ երկուսը իրար տենց բան են էլի, symbiotic. Ես խնդրում եմ, ինձ տվեք նորմալ լիդերներ Արցախում, նորմալ լիդերներ Հայաստանում, Պուլինի պրոբիվայեմը է, անթիրախավորելի, ոչ արևմուտքի կողմից, ոչ ռուսների կողմից, ոչ Սորոսոյդ անասունների, ոնց որ են Տիգրանն այդ Պետրոսյան, հելը Անգելա Քուչեքը, Արցախում դուք է ծափեք տալի, այդ օշի ոնց Նիկոլին եք ծափել, Նիկոլա պաշտպանել, ստատուսները Նիկոլա պաշտպանել 2018-ին, ու ռուս խաղապահների դեմ ա վայրահաչում, բատղաջան, ռուս խաղապահների գնան թուրքը գայի չես անելու, ամերիկացին չի գալու քեզ պաշտպանի, գնա Քուրդիստան, Սիրիայի հյուսիս, ու տես ինչ ա կատարվում, քո ամերիկացիների կողմից զենք ստացած, փող ստացած, տրեյնինգ ստացած, տնով տեղով, ամբողջ ձևով ամերիկյան փողով ապրած շնչած մարդկանց հետ, համ թուրքերն են խփում, համ պարսիկները, համ ռուսները, համ սիրիացիները, ոտև իրանց հողը ծախողներին պաժիսնի ոչ մի տեղ լուրջ չեն ընդունում ու չեն վերաբերվում։ Այն որ դուք Սյամո Բաբայան չեք պատժել, մաման են բանից արել, այս ձեր սաղ սխալները հիմա ոնց որ հարուրա պատկված եք է դարել նատ Ռուբիկ կուբիկ, ու սա խառնված է, գոնե հավաքված Ռուբիկ կուբիկ կլներ, քաոսա մի հատ, մնում ատենակ ով ա հավաքելու է ձեր, էլ ես դույս սաստավլայուշինները, որ դուք տալիս եք ժողովրդին, որ մենք իմանանք ինչ անենք, իրանք նի ռիբը նի մյասը բան չենք հասկանում, ես այդ մարդուն չեմ ընդունում, աղպես ճանավ ընդունում ա, ընդունեք, ես տեսնում եմ, որ գալիս ա պատերազմ, գալիս ա անողոք կերպով, գալիսա Էրդողանի նախընտրական ելևեջումները, այսպես ասած, հաստատելու իթիվս այլ գործողությունների, ես չեմ տեսնում, որ Ռուբեն Վարդանյանը կարա պատերազմի պայմաններում իրան պահին ենց, որը տարբեր կլինի Արայք Հարությունյանի կամ Նիկոլի պահվածքից, ես ես դա չեմ տեսնում, ինքը կարում ա Նիկոլին հակաճառի, թոգա Երևանում հակաճառի հանի,
Այդքան իշխանափոխական երթեր էինք անում ու ցույցեր էինք անում։ Ուր էր ինքը։ Ապրիլու կուսակցություն, ապրեմա, ապրեմես, մանը Թանդիլյան, ապրեմես, Քուրջան։ Հա, ոնց էր ավստրալիան կյանք։ Ու ձեր թայֆա բազներիդ ամենամեծ պրոբլեմն էլ էնա, որ այտենց Մանե Թանդիլյանի պես սողուն կենթանիների հետ, դուք շարնակում եք շպվել, ուտև դուք քաղաքակիրթ եք եվ նա քաղաքական դաշտի տար է, դուք սիրում եք քաղաքական դաշտի տարերի հետ կապ պահպանել, գոնե իմանաք ինչպես է մտածում, ինչ է նա, ով է նա, ուտենց ու նայմ ես, ճիճու, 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 են օլիմպոսի սարի վրի, են թրթուրներ են, որ իրար հետև մտածը տենց։ Ատես ծնվել է Մարուկյանը, ատես ծնվել է այդ Թանդիլյանը, Խաժակյանը, այն Անի Սամսոնյան, Նիրեբնի միասը, մի հատ անասուն կենթանի էլ էտա, էշիշ բաներա դուս տալ առավտից իրիկուն։ Այդ սաղ ԿՊ-ի պատոկը, այդում ստեղծագործություն, այդ ուրդուց են եկել այդ յեթիմի հայվանները, որ քուչից են դրանք։ Այսօր մեծանում է մեր քուչեքում այդպես յեթիմի վաստակները, քուչի ավտարից չեն կարող մլնել, չէ՞։ Այդ ուտեից են եկել այդպես բան։ Հա՞։ Այդ ի՞նչ հայ մեծը հարուստներ եք հայրենիքի պետության հոգսերով զբաղված, որ ինչքան այդպես ճիճուկա, այդ ճիճուներին պահելու ունեք, բայց այսքան խելացի մեկը մեկի շնորհքով եսիմ ինչքան արալամ աշխարհով տարածված հայերին, մեկը չի կարում բերի մի տեղ դեմի երկիր կառուցենք։ Իսկ արագ բացատրեք, դիք ո՞նց է։ Ոչ թե աշխարհն ինչ էսպես ծուր, Հայաստանն ինչ էսպես ծուր։ Հայաստանը իմնո արևելյան Հայաստանը։ Ինչա ձեզնից որևէ մեկը մոտենում մեր երկրին ու սարկում որ դուքյան։ Դաժե անհեր շիզոֆրենիկ, շիզոֆրենիկ անտեր, անասուններ, այս յեթիմները։ Խիախպեր։ Ինչի պետքա լիքը խելացի մարդ ունեցող, ու այդ ինչի՞ց է որ այդքան խորհրդային միություն, խորհրդային Ռուսաստան, արա այնպես պիտակները կպցնում, մեկ-մեկ այն որ կան, որ սենց բան, բիսետկա քշողները մեր տենց, այդ համալսարանը։ Բիսետկա քշելու PhD ունեն իրանք։ Ռուսի դեմ է, սպիտակ մուսուլման, ռուսուլման, դի սպիտակ թուրքի, դի պսիններն է մնա, դի ախբերն, նարդին կցի մի զար կցի բան, այսին բլոդ, ընդը կապի չի գիտեմ մինչ է բան, այս, այսի, այսի։ Որ այսիները դաշե հերուստա էկրաններին են հայտնվում Երևանում։ Այդ ոնց է խորհրդային Ռուսաստանի ժամանակ։ Հայաստանում առաջին էջիներ Մերգելյանը, Համբարձումյանը, Արամ Խաչատուրյանը ու հիմա էլ են իրանք առաջին էջ ստեղ։ Այն օրը, որ ես այդպես բան եմ ստացել, մի հատ ձյաձյա կար։ Անընդհատ մեր կողմեր նայում, մենք երկու հայ ենք, դեպի մեր կողմեր անընդհատ նայում, ի՞նչ է Մարտինս նայում։ Մեկ էլ անում կարծես սենց բոյով, ուսերը այստեղ, այսենց, մի քիչ այսենց triangular face, արտահայտիչ սենց աչքերով ակնոցներով, սենց ինտելեկտով սենց վրից այսենց բանա էլ, սենց դու շտամպի տակից ջուր է գալիս, դոշ է տալի փրփրում, սենց թափում է ինտելեկտը, առան մտածես ինտելեկտի օվկիանոս։ Մեկ էլ Խաչատուրյան, չգիտեմ ինչ, բանը, նագրադը զա, բան, մուզիկայի կատեգորիայի, արկեստրովը դիրիժոր, կոմպոզիտոր։ Զա Արամ Խաչատրյանի ինչ-որ տենց ազգական էր, մեծ, սարի պես այսենց, հրաշք, խոսք, հրաշք ամեջ, իրանք առաջին էջում են այս երկրում։ Այդ ի՞նչ մի Հայաստանա, որը տենց մարդիկ առաջին էջում չեն, ու դուք ամբողջ օրը առավոտից իրիկուն ձեր սաղի բողոքը էնա, որ այս ժողովուրդը ժողովուրդ չի, ու նեղանում է, եվ որ ժողովուրդը ֆորմասում էր երկիրը երկիր չի, իրանք նկատի ունեն պետությունը, պետական համակարգը, պետական կառույցները։ Դուք ինչի՞ք իշխանավոր դառնալուց հետո օպերայից ու հրապարակից այն կողմ հայկական աշխարհ չեք տեսնում, ինչի՞ արա։ Կամ տենալուց պտի սանի քավոր աղբերական Նեսյանեյան այսի բանը թայֆայական նմանը, չէ։ Դու պետությունը դիր, դու օրենքի ուժը դիր, պես մարդը ոնց է իրան ազատ շնչում, իրան լավ զգում, ինքը ստեղծագործում, ինքը իր կյանքով ապրում, դեռ քո կյանքով, ու քո կյանքը եթե հանրային օֆիսում ա, դու պտի հանուն հայրենիքի աշխատես, ոչ թե հանուն պադավատի, երկու հատ քարտուղարուհու, մի հատ սիրած Հայաստանի համար, մի հատ սիրած պայսկեքի համար, այդ սա տեսել են, չէ։ Մեկը չասի, հայազգը չուներ արժանի զավակներ, էսա, ուզիս էսա,
Չսուզում էսա, համի են Ռուբեն Վարդանյան, աննա, Նիկոլից բողոքում էր, համի են Ռուբեն Վարդանյանից ես բողոքում, լավ եմ անում, ընտև նույնն են, ու չեմ ուզում, ամեն եթիմ Արցախի, հարցով ինքնը հաստատվի, ամեն եթիմ գա սարքի Արցախը դոշի բրոշկա, իրա անձնական շահի դոշի բրոշկա, ոչ թե որ Արցախը անկախացրեց, պահեց շնացրեց, իսկ այն մարդիկ, ով Արցախ են ազատագրել, պայքարել են եւ այլ եւ այլն, դառնա ձեր աշկի փուշ հորս արև։ Երբ որ այսպես թարս եք ամեն ինչ անում, իրականությունը դա թարսվում է ձեր հետ, թարս բաներա ձեր հետ սկսում տեղի ունենալ։ Սենց է սկսում ցեղասպանության սողքը, այսենց, այսի սահելը սողալով գալի մտնում է, ամեն մեկի տուն, ոնց է ինքը գոռում պատերազմի ժամանակ, ձեր ննջարաններն եք պաշտպանելու, այսի թուրքերը տուն արտուր մտնում էին, զենքերը վերցրել էին, տղամարդկանց քշել էին բանակ դաշտերում, սպանել էին, մնացել էին ծերերը, երեխեքը կանայք, առանց զենք, առանց ձի, որ փախնեն գնան, այդ ստնից տուն մտան ու մորթեցին։ Հիմի այդ եթիմ սորսոյից զանգվածը ձեր Ռուբեն Վարդանյանով հանդերձ, որ այդ հանքին տիրություն արին, այդ օթանավակայանն է բացի, զանգեզուրն է հանձնին, հելա ռադները քաշին գնացին, այդ պրոցեսում էլ սաղը թելա ռուսխաղը պայ գլխին սարկեցին, ռուսն է գնաց, այդ ինչ-որ բարդ գործ անելու, մինչև ատամները զինված դրան մոտ, այսինքն Արնան համից այսպես մեռնող թուրք զինվորի համար, մտնի այդպես դուր արդուր տուն արտուն, այսինքն սպանի, հիմա ես թուրքով եմ վախաստում, թե ես պատմեմ այն, ինչը թուրքը հենց հիմա անում է, օրինակ Սիրիայում, այդ այսօրվա թուրքն է անում, այդ անցած դարին է չի, բունկեր շլուխենի իմացած թուրքերը չեն, բունկեր շլուխենը քանի որ ոտերը բաց է, պարկած է թուրքերի առաջ, իրան կայֆա, ինքը չի հասկանում, նորմալ բարոյական կերպար արցախցի կանանց մայրերի, քույրերի, աղջիկ երեխեքի հոգսը, դա ճիշտ թուրքում հայերը բունկեր շլուխեն եթիմի ձակ, մտածում էին, որ գային Հայաստան ապրեն այս կոմենքում, այս քանի որ թուրք ես լցրել ըտեղ, ասում եմ, ոնց ես աղջիկ երեխուս բերեմ ըտեղ, այնքոս իա ժողովրդավարական երկրներում ապրող մարդիկ են, Գերմանիա, ԱՄՆ եւ այլն, որտեղ պատերազմը խփելու է աչու ձախ, սաղի քանդի, ճիշտ տեղը քո հայրենիքը գտնվելն է, քո հայրենիքի համար կռվելու ճիշտ վայրում գտնվելն է, հա, այդ էլ է շատ սիմվոլիզ, որ Ադրբեջանի գերբը մինչև չհանեն, չի լինելու, ինչի եք թողնում երկիրը այնքան թուլանա, որ ինչ-որ այսօր դաժե foreign policy-ում ինչ-որ, ինչ էր, Լարա Սիթրակյան, մի հատ թազա բան ա ծնվել, ինչ-որ սփյուռքը հայուհի, չգիտեմ ինչ բան, ԱՄՆ-ը պետք է իրա դերը իրականացնի Արցախի հարցում, որ պատերազմ չլինի, որ չգիտեմ ինչ, ալելույա պատերազմ, անասունի վաստակ, ուզում ես 15-ը թուղ ստորագրի թուրքի հետ, անասունի վաստակ, հերիքա ստենդի օտարների մոտ եթիմություններ գրեք, մոնթե ես, ասել եմ միայն զենքով կհայի փրկություն, ուր ա զենքդ, այդ սև անասուն սվիտրն է, այնքան եմ վրետ կայֆով տեղել, ասում ինը դրել Ստիվ Ջոբզի տեղը, Ստիվ Ջոբզի սվիտրը հակե, ինգլես Արցախի քուչեք լեկցիա ես կարդում քո արևին, ես այսպես, ես այնպես եմ մտնում այդ բանի էլ, իրա տես նկարում են, ինքս չգիտեմ ինչ, ջանին հազարապատի կուռում է հնդկավի պես, դու ես այդ պրոբլեմները սարքեդ մարդկանց գլխին, խսեք ընդ ընգե, արա, իսկ են քաղաքական ուժերն որ տուպը կլնգում եք, որովհետև չի գիտեմ ձեր ինչ հարցունեք, էդի ճիշտ չի, գաղափարի շուրջա պետք հավաքվել, չէ, այդ մարդը ոչ մի գաղափարը չի բերել, շտաբ ա դրել, շտաբում ինչ-որ չի գիտեմ ինչ ուսումնասիրեց, եսի ինչ, այ ոնց բունկեր շլուխենը իրավունք չուներ, պատերազմի ժամանակ գենշտաբ մտներ ու քարտեզներ տեսներ, չէ, ռազմական, ստրատեգիական, որտեից ինչ ա դրված, ինչ զենք, ինչ ռեսուրս, ինչքան զինվոր, ինչի ինչի համար ա դրած, ինքը չունի այդ իրավունքը, ձեզ ոչ հոր կոմիցա բարեկան, ոչ մոր, մեր չոլի մեջտեղից աննասուն եք է ընգելա, ունեցած չունեցածները, թե կարևոր ինֆորմացիա, հանը փռլեք դեմ արա, հազար թուրքի հետ չանատված ապրած, հաց կերած, խմած, ուռած, Իսրայել, Միզրայել, կայֆավա տեսյանը, յանը տես մեկն ա, դաշ չեղավ են մի արցախյան պատերազմը, կայֆ եք ստանում,
Ima desența, ștergea pacman mecea, inkner, când a orțohma, porțma, mi banani, ștergea pacman mecea, care va ghide vor ștergea pacman, nu sinu naha pe seca, va nase sinu dramatic entrance are, ți banate. E spat romem! Smatrite, zaviduite, ja ni grăjdanin Sovietskog Sajuza. Ghide ce vor el ne lui a vor echela? Ei, tastec nestoh ceara! Ինչ եք զորով ես իմ ինչի բաներ սարքում, ես ա իմ բանը, ուզում էի գեոպոլիտիկա խոսայ, չի ստացում, խեղտումա, չեմ սիրում, ես կեղծ կռապաշտությունը, չեմ սիրում ամենա կրիզիսնի պահերին, ես ձեր մանկական աննասուն միամտությունը, ղարի դամի դեմքով պտի նայեք սրանցար, ես սովա հալը միրա, դրմա ծուստուրտելա մի չես դու Դրեք Google-ը արեք, թուրքական մամուլ մի կարդացեք, որ այդպես վատանում եք, որ թուրքերն են իր մասին գրում, ամերիկյան բրիտանական մամուլ կարդացեք, ռուսական մամուլ կարդացեք, փող լվացողը, в принципе, ցանկացած պետության, ցանկացած բանում, սա այդպես մանավանդ այդ պլատոն է կարդում բան, չէ՞, ինձ տանում է, յանը պլատոն կարդացած մարդ, ասում է, դե հիմա այս է, Պլատոնը որտեն էր փող լվացողին բերես պարտայում չգիտեմ ինչ են դրել, կացով կհելնը չաներին կխպեր։ Meritocracy, merit, it doesn't have the merit to be a governor. Չունի դրանից, խոծ ու բեի չունի, մինչև չտենա մետի զենքը վերցրել է, արցախը անկախացրել է, ոչ թե մցրել ադրբեջանի կազմ, որ ինքը պատմում էր, ոնց ադրբեջանցիներ հետ խաղաղություն բերելու էսյան, ես չեմ ավատալու, որ օրը տեսնեմ, որ զենքը առավ, հելավ, արեց, դրեց, բան, կասեմ վսյո, լայվ կանեմ, կասեմ վսյո, հրաշքներ լինում են, քանի այդ օրը չի եկել, թող մով վարի եկեղեցում, որ իրան քննադատողը ես եմ, որովհետև ես քայֆաբաս չեմ, Ես 100%-անոց, այն որ սենց ինտուիցիայով սրտով արունով եմ հասկանում, ինչն է Արցախի համար ճիշտ, ինչն է Հայաստանի համար ճիշտ, ես գիտեմ, որ այդ զգացողությունը իր մեջ չկա։ Իր մոտ դրածը իմ փողի տեսանկյունից ինչ ռասկլադնա ճիշտ։ Էդ է դրանք որակապես տարբեր բաներ են։ Ու ինպես մարդիկ շատ են, ես չեմ ասում, որ ես, նո, ինպես մարդիկ հենց Արցախում, հենց հիմա կան այդպես մարդիկ։ Դուք իրոք Արցախի անկախությունն եք ուզում ու Հայաստանի անկախությունը ու մենք միացյալ ինչ-որ եսի, ինչ աղբեր ջան, էդի դուք էդի էս ճամփովը դե չենք հասնելու։ Էսա գլուխները չտանեմ, մի հատ էլ էս թեման, էսենց ասեցի ու էլ չեմ անդրադառնալու, ինձ անուղակիորեն ուղված ստատուսներ մի գրեք, մեսինջերներով մի բզբզեք, ինչ-որ այդպես կնանիքով կուտոքներով մի հավաքվեք այդ ստատուսների տակ, դրա ժամանակը չկա, երբեք մի ցրվեք, մի շեղվեք, այ այն, որ մենք ուզում ենք անկախ պետություն, մենք ուզում ենք իշխանապողություն Հայաստանում, մի շեղվեք դրանից, ատեղ մենք սաղս իրար հետ ենք, մի տես չոքերները թուլանա մեկը մի հատ ֆանարիկա ցույց տալի, արա, ամոթա, նորմալ երկիր ենք ուզում, նորմալ առաջնորդներով, մի թե աննորմալությունը բռնե ձյաձերի ջանը, չեն կարում նորմալ մարդ գտնենք, երը պտի ասենք, աղբեր ջան, վա պտի ասենք, սովվա պտի ասեմ ձյաձ ջան, սրանով ես դու անելու, էսի է, Ռոզետի է, ես ընդ չեմ լնի, այ ոնց ես չեմ պատկերացնի երբեք, որ ես Նիկոլի կողքը կանգնած ինչ-որ բան եմ ասում կամ, երբեք, չեմ կարա մի սենյակ, չեմ եղել, որ մարդիկ կան է, տարիներով հետա աշխատել են, հաց են կերել, չգիտեմ ես են արեն են արեն, ու մետ կգրեն, ես չգիտեի, որ նա այդպիսին է, ո, Իսուս Ստեփանայի է, այն որ սենց ռիլի, ես կես ժամ սրա խոսալն եմ լսել, դաժե իրա հետ չեմ խոսացի, հասկացրում, եթիմ քուչ թուլայա, Այն մեր երևանյան մերկեքով են, որ սաղս բանը սնց աշխատում ասենց ես, ես չոչիքներ ես բնավորության բանի է, տայստավորման։ Աստե չեն, աստե պտի տենանք, մի աթելը տենանք ոնց է ինքը կանդում պլում հերթական ավիրածությունը բեր, հետո
Կատարյալ անպատասխանատվություն, աչից, ձախից, ընդդիմությունը իր ձևի մեջ անպատասխանատու, իշխանությունը իր դենդի, ենի հեճերի, թուրքերի մոտ է պատասխանատու, լավ է պատասխանատու են, լավ է գործները անում են. Բայց այսօրվա Արցախն ու Արցախցին անպատասխանատու քայլեր ոնց արել է սեպտեմբերի 26-ից առաջ, 2020-ի, իրավունք չունեք նույն բաները անեք. Մոնթեն չէր եկել ասում էր, ես Անդրանիկ զորավարն եմ, ես Անդրանիկի բեխերը վերցնեմ, թվանքը վերցնեմ, ձեզ ես ինչ եմ անելու։ Եկել էր նորմալ հայերենը չէր կարում խոսար։ Ժամանակ Facebook-ը լեր ասել, էսի լատինատարը խոսում հայերենը, բան, չենք հասկանում, բան, էսի անեյան, փող չի բերել, էսի սփյուռքը հայա։ Այդ տեսակը ամենտեղ կա, լիքը Մոնթե կա, գնա գալիս եմ, լիքը Սողոմոն Թեհլերյան կա, գնա գալիս եմ։ Բայց չկա այն էլիտան, որ այնքան պլոջիկ ունի, որ կարա այդ մոնթեներին հավաքի իրար գլուխ Սողոմոն Թեհլերյանների հետ միասին ու անեն ինչ որ ճիշտը։ Այ երբ որ չկա այդ պլոջիկը, ոչ թե հելեք ասեք, օնո ջան, ես ռուբի վորթանում եմ, ծով, ծով, տես ֆանարիկ, ծով, ծով, չէ, ասա ան ջան, տես պլոջիկ չունեմ, ծապ, ծապ, հասկանա, որտեվ էլ չեսնի կլնի։ Կո պլոջիկ չունենալ ինձ մի ծրի սենց բաներով, էլի սենց, պետք չի, խլապուշկեքով բաներով, տերն է որ չունես։ Այսքանը, ես ես բարի գիշեր մաղթեմ, գլուխներ տարա, բայց ես դարդիս չեմ կարում քնում, ոպշում բարի գիշեր։